Ժողովուրդ ջան, բարև ձեզ։ Ուղիղ անցկես կսկսենք, բոլորը հավաքվեն։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Խնդրում եմ, ով մտնում է միկրոֆոն եւ վիդեո անջատի անպայման, ես հետո կասեմ հարցերի ժամանակ հերթով կմիացնենք հարցերով կբանկանենք, փոխանակվենք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Արմեն ջան, մի հարցով էլի, իսկ կոդերի համարումը կարող ենք դիմել, որ մի քիչ շուտ տրամադրեն։ Սպասարկման կենտրոնն է մեր զբաղվում դրանով, շուտ ուշը չեմ կարծում կարելի է մի քիչ շուտ կամ Մեր հերթական խոշորացված համայնքը մենք 21 բնակավայր ենք սպասարկում, էլ որ չենք համայնքն է ձերը։ Ապարանը։ Հա, Քաղաքացիներին էլ հնարավոր չի հետ Տենց ճանապարհել։ ասեմ, ձեր օգտվողները ես ինչքան տեսել եմ, պետքա որ բացված լինի արդեն, պետքա Բացված ուղղակի։ չի, մենք չենք ստացել, գաղտնաբար չեն Հա, տրամադրել։ չեք ստացել, բայց մենք բացել ենք։ Հիմա կարող է կիսատ են բացել, դրա համար չեն ուղարկել ձեզ կամ կարող է ուղարկել են մեկնումեկի մեյլին, դուք չեք տեսել, որ ձեզ եկել է դա։ Խնդրում եմ բոլոր մեյլերը ստուգեք։ Հա, ստուգենք նորից։ Որտեվ ապարանը ես ինքս տեսել եմ, հաշվեհամարները գրել են այդ ձեր փոքր համայնքների բոլոր, բնականաբար յուզերներն էլ այդ ընթացքում բացած կլինեն, չնայած հեսա կնայեմ էլ։ Շնորհակալություն։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Իսկ մի հարցն է։ Ձեր մոտ կա այդպես պայմաններ։ Ալո։ Այո, Բարև ձեզ։ բարև ձեզ։ Ես նոյեմբերյան համայնքից եմ միանում։ Լավ։ Ուզում եմ իմանալ ձեր ծրագիրը սպասարկելու համար, որ մեզ սպասարկում է։ Պայմանագիր ենք կապելու ձեզ հետ ու Այս տարվա մեջ ոչ մի պարտավորություն չեք ունենալու, մյուս տարի լրացուցիչ տարվա վերջ ձեզ կտեղեկացվի, եթե պարտավորություններ պետք է առաջանա։ լավ, շնորհակալություն։ Խնդրեմ։ Չէ, նայում եմ դեռևս օգտվողներ չկա ապարանի, այդ սպասարկման կենտրոնի համարով կզանգեք, ձեզ Այո, երևի շնորհակալություն, բայց ես այսօր զանգեցի, տենց էլ չկարողացանք միանալ այդ Դե սպասարկման պատկերացրեք բոլորը զանգում եք այդ համարով, դե 6 հոգի Իսկ սպասարկող հնարավոր կա չի էլի։ մեկ այլ համար տրամադրեք կամ թեկուզ ձեռքի։ Այդ նույն մարդկանց համարը պետք է տրամադրեմ, ինչ տարբերություն։ Եթե խոսում Ձեռքին է է մի տվեք, հեռախոս, չէ, ձեռքի համար կներեք չեմ տա այդ անձնական համարները։ Սպասենք Լավ, ուրեմն, բարի։ բայց հնարավոր չի էլ ուղղակի սպասել։ Գործարքների խնդիր ունեք արդեն։ Այո, այո, շատ։ Հա։ Մի հատ ես բոլորը տուն եք սպասարկման կենտրոնի համ, եկեք ես հեսա գրեմ, դուք ամեն դեպքում Երկուատը կատաստրոֆ բլում Եթե ուրիշ անուն ուներ, ասում Էմեն մնացած։ Մեր միաձուն քաշեմ։ Քաշում եմ չի անում։ Դե կարաս միացես։
Համով միանում ենք ծրագիրը, որ աշխատանք Հա, բայց սառնամանիքի մեկ է, լինես չէ, որ Չանոց չէ։ Գազ քաշատեր բաքսին քաշեքեր, մոնաթեսի դեր։ Հա, Չէ, մենակ մայր։ Քանջատը կամպյուտերն է։ Կարող ենք սկսել, չէ՞։ Այո։ Բարև ձեզ, հարգելի գործընկերներ։ Ես նախ ներկայացնեմ Գարիկ Մանուկյան, տարածքային կառավարման նախարարության համայնքային տեղեկատվական հոսքերի կառավարման բաժնի պետ։ Այսօրվա մեր աշխատանքային քննարկումը, ինչպես արդեն տեղեկացրել ենք, վերաբերում է գույքահարկի միասնական էլեկտրոնային համակարգի ներդրմանը։ Ես նախ կարճ երկու բառով փորձեմ անդրադառնալ անցկացման հետ կապված մի երկու հարցերի եւ ընդհանուր համակարգի վերաբերյալ երկու խոսքով կասեմ, մնացածը պարոն Սարգսյանը, Արմեն Սարգսյանը, ով VX Soft ընկերության աշխատակից է եւ անմիջապես այս ծրագրի ղեկավարն է, ավելի մանրամասն կներկայացնի համակարգը, նրա հնարավորությունները, հետագայում նաև կունենանք մենք ժամանակ հարց ու պատասխանի համար եւ դուք հնարավորություն կունենաք ձեր հարցերը ուղղելու պարոն Սարգսյանին, ցանկալի կլինի, որ այդ հարցերը առավելապես վերաբերեն այսօրվա հետ կապված հրատապ խնդիրներին, բայց նաև եթե այլ հարցեր լինի, փորձենք դրանց եւս անդրադառնալ։ Արգելի գործընկերներ, հաշվի առնելով երեկվա մեր նմանատիպ ժողով անցկացրեցինք, այդ ժողովի փորձը խնդրում եմ, որպեսզի ընթացքում չզգուշացնենք, բոլորը միկրոֆոնները անջատած պահեք, որպեսզի այդ կողմնակի ձայները չխանգարեն եւ քանի որ ժամանակը բոլորիս համար շատ թանկ է, բոլորս լարված աշխատանքային գրաֆիկի մեջ ենք այս օրերին, որպեսզի ասելիքը ավելի պարզ եւ հասանելի լինի, տեղ հասնի։ Համակարգի մասին ընդհանուր խոսքով ասեմ, որ մշակվել է միասնական համակարգ, տարբերությունը նախկինի համեմատ, որ տվյալները մեկտեղ են լինելու սերվերի վրա, որը ձեզ մոտ չի լինելու, եւ դուք գույքային հարկերի հաշվարկումը եւ հավաքագրումը իրականացնելու եք հասանելիության միջոցով, համացանցային հասանելիության միջոցով, այսինքն ինտերնետով
այլ խոսքով ասած կպնելու եք այդ համակարգին, հաշվարկները կատարեք եւ ձեր գործառույթը այդ եղանակով իրականացնեք։ Անցկացման հետ կապված ասեմ նաեւ որ տեսաձայնագրվում է հանդիպումը, այնպես որ եթե ինչ-որ բան դուք ընթացքում բաց թողնեք, հետագայում մենք լինքը կուղարկենք, տեսաձայնագրության տեսանյութի լինքը կուղարկենք, դուք հնարավորություն կունենաք նորից դիտելու, մենք ձեզ ուղարկել ենք նաև 3 կայացած հանդիպման տեսագրությունը։ Վերջում ուզում եմ ասել, որ այսօրվա դրությամբ գիտեք բոլորդ, առկա են խնդիրներ, առաջիկայում նույնպես կունենանք խնդիրներ, բայց համատեղ ջանքերով պետքա փորձենք նախարարություն, մարզպետարաններ, համայնքապետարաններ եւ սպասարկող կազմակերպություն պետք է ամեն ինչ անենք, որ այս դժվարությունները հաղթարենք, այս ջանքեր գործադրենք, այս լարված շրջանը անցնենք, հետագայում, որովհետեւ այս էլեկտրոնային համակարգի միջոցով մենք կունենանք շատ ավելի արդյունավետ, շատ ավելի օպերատիվ աշխատանքային ռեժիմ։ Ես այսքանն եմ ուզում ասել, շնորհակալություն, խնդրեմ պարոն Սարգսյան, կարող եք ներկայացնել։ Շնորհակալություն պարոն Մանուկյան, նախ ներկայանամ, իմ անունը ես Wakesoft ընկերության ներկայացուցիչն եմ, ով ծրագրային ապահովումն է մշակել, իմ անունը Արմեն Սարգսյան։ Ես կուզենայի ավելացնել մի երկու խոսք պարոն Մանուկյանի ասածի վրա, որոնք այս 2 օրվա ընթացքում պարզվեց, որ ոչ բոլորը ճիշտ ըմբռնում ունեն այդ հարցի շուրջ։ 2 խնդիր կա գլոբալ այս համակարգի հետ կապված, նախ մուտք գործելու հետ կապված։ Առաջինը, որ այս համակարգ մուտք գործելու համար պետք է Windows 7-ից բարձր օպերացիոն համակարգ ունենալ, որպեսզի Java-ի Chrome-ը, Mozilla-ն կամ այլ բրաուզերը, որով դուք գտնելու եք այդ ինտերնետային կայքին, լինի թարմացված իր վերջին թարմացումներով, ինչը թույլ չի տալի Windows XP համակարգը, որի վրա տեղադրված է ձեր Vector Plus-ները։ Իմ ասացի տրամաբանության մեջ չկա, որ Vector Plus-ը պետք է վերացնել, որտեղ մարդիկ կային այդ տրամաբանությամբ են գնացել, որ Vector Plus-ը պետք է ջնջել, տեղադրել սա, չէ։ Դուք Vector Plus-ից կախված եք լինելու դեռևս երկար տարիներ եւ մինչեւ 20 թվականի ձեր բոլոր պարտքերը, տույժերը եւ պատմությունը մնալու է Vector Plus-ում։ Դուք Vector Plus կորցնելու իրավունք այս շրջանում չունեք։ Ժողովուրդ, այդ ամենակարևորը, ինչ խնդրում եմ դուք ձեր մոտ ֆիքսեք։ Vector Plus-ում էլ այս բային որոշ տեղեր կլինեն խնդիրներ, տարի փակելու հետ կապված եւ 21 թվականին 20 թվականի պարտքերի վճարումներ ընդունելու հետ կապված, բայց Vector Plus-ը հիմա հերթով խոշորից դեպի փոքր ավելի համայնքներ այդ թարմացումները անելով գնում է։ Հենց որ ձեր հերթը կգա, դուք այդ խնդիրը ձեր մոտ կլուծվի։ Հիմա եկեք անցնենք բուն այս նոր համակարգին։ Հա, նոր համակարգը e-community-ին հասանելի է հետևյալ հասցեով e-community.am, բայց նաև զուգահեռ գործում է դրա ուսումնական տարբերակը, որը Prelive e-community.am է, որը ինչ-որ տարբերությամբ live համակարգից, այսինքն իրական համակարգից պատճենահանվում, տեղադրվում է ստեղ։ Կարաք ձեր փորձնական գործողությունները անեք Prelive-ում, բայց երբ որ user-ները սինխրոնացված կլինեն, երկու տեղն է կմտնեք, բայց այդտեղ մի հատ եւս վտանգ կա, որը նկատել եմ այս քանի օրերում, մարդիկ այդ վերևի հասցեի վրա ուշադրություն չեն դարձնում ու Prelive համակարգում սկսում են գործարքներ անել։ Դրա համար անպայման, եթե օգտվելու եք այս ուսումնական տարբերակից, ուշադիր լինեք, որ վերևի հասցեն լինի իրականը, եթե դուք իրական գործարք եք անում, չխառնեք այդ հասցեն։ Ես այսօր ձեզ աշխատանք համակարգի ցույց կտամ Prelive-ի վրա, դրա համար տարբերություն կլինեն, որ դուք իրականը կմտնեք առանց այս Prelive բառի, միանգամից e-community.am-ով։ Դուք պետք է ստանաք username parole, որը որ մենք հիմա գեներացնում ենք ձեր տված տեղեկանքներից։ Տեղեկանքներում եւս կան թերություններ, մի քանի հոգու անուն ազգանուն եք ուղարկել բոլորին նույն մեյլի հասցեով։ Իսկ մեր համակարգի տրամաբանությունը հետևյալն է, որ ձեր օգտվողի անունը ձեր մեյլի հասցեն է։ Եթե դուք էլեկտրոնային հասցեն ձեր ունիկալ չի, չեք կարողանա մուտք գործեք, դրա համար մենք կբացենք
այս պահին որ չկայանի ձեր գործը այն մարդու user-ը ում mail-ը բռնում է անունի հետ, մնացածին խնդրենք նորից տեղեկանքի նման բան լրացնել եւ ուղարկել երևի մարզպետարանի միջոցով մեզ, որպեսզի մնացած օգտվողին էլ բացենք կամ հեռախոսով կապնվել, եթե դա կհաջողվի, այս առաջի օրերը մի քիչ դժվար կլինի։ Եկեք հիմա բուն համակարգից։ Մուտք գործելուց հետո հիմնական օգտվողներին հասանելի կլինի կառուցվածքը ասեմ ձեզ համակարգի, վեբ կայքա, այս ձախ կողմից հիմնական բաժիններն են եւ ամեն բաժնի մեջ առանձին ինքը իր ֆունկցիոնալությունը ունի։ Առաջինը ու ամենակարևոր բաժինը դա տվյալների որոնումն է։ Եվ տվյալների որոնումը մեր մոտ կազմակերպված է հետևյալ ձևի։ Փոխադրամիջոցների բաժին, որտեղ կարաք մանգակ գտնեք փոխադրամիջոց ըստ այս ներկայացված տվյալների։ Այս պահին 3 փոխադրամիջոցները ուսումնականից ջնջել եմ, մենք անշարժ գույքի վրա կնայենք, բայց իրանց տրամաբանությունը լրիվ իդենտիկ է։ Անշարժ գույք, որը այս հասցեի կտորը միշտ ֆիքսած կլինի ձեր համար, ձեր համայնքի մակարդակում կամ եթե համայնքում կա ինչ-որ գյուղ առանձին սպասարկող օպերատոր այդ գյուղի մակարդակով, պետք կլինի լրացնել միայն փողոց, շենք, բնակարան, գաղափարը եւ ստանալ տվյալներ կամ sense որ սխնում եք որոնում ամբողջ լիստը Ջաջնա մի րոպե Սումբատնել այդ բաների ծրագրերը։ Խնդրում եմ անջատեք հա ձեր միկրոֆոնը։ Ո՞վ միացրել։ Շնորհակալություն։ Անշարժ գույքի ցուցակն է երևում, որը եւս մենք իմպորտ կանենք մոտակայքում Երևանը արդեն մուտք արված, հիմա արդեն անցնում ենք մարզերին։ Ինքնաշխատ կադաստրի կողմից տրամադրված ֆայլերը մուտք կանենք եւ կունենանք հունվարի 1-ի դրությամբ գույքերը։ Ամսվա վերջից սկսած կսկսենք օրական թարմացումներ անել, ներառելով ամբողջ հունվար ամսվա ամենօրյա փոփոխությունները։ Հետո ունենք անձի որոնում, որտեղ կարաք անուն, ազգանուն կամ հարկաբանով հանրային ծառայությունների կոդով որոնում կատարել գտնել մարդկանց եւ բնականաբար կազմակերպություններ, որտեղ էլի անունով կարելի է գտնել կազմակերպությանը։ Հիմա եկեք ամեն բաժնում փորձենք հասկանալ ինչ ավելի կոնկրետ նայենք գույքի եւ անձի ներկայացման տվյալների ներկայացման միջերեսները։ Եթե մենք բացում ենք գույքը, մենք ստանում ենք հետեւյալ պատկերը։ Սա ստանդարտ է ցանկացած տեսակի գույքի համար։ Այսինքն անշարժ գույք լինի թե փոխադրամիջոց, այս աջ հատվածում կլինի այդ գույքի նկարագրությունը, փոխադրամիջոցի դեպքում ավտոյի մանրամասները, համար, ձիաուժ, տեսակ եւ այլն, գրանցման հասցե, եւ անշարժ գույքի տվյալները եւս հասցեն, հողամասի տվյալները եւ շինության տվյալները։ Եթե կա համ շինություն, համ հողամաս։ Եթե մենակ հողամասը կամ մենակ շինությունը, բնականաբար մենակ այդ կտորները։ Եվ այս կողքը իա ընթացիկ ապարքի ցուցակն է, այս դեբետ բառը լավը չի, այստեղ կփոխարինենք ապարքով, բայց պատկերացրեք ցույց ենք տալի ինչքան է իա տարեկան հարկը, ինչքան է ինքը այս պահին պարտք, իա տուժերը եւ եթե ունի վերջի տարվա համար գերավճար։ Այս գույքի հետ կարելի է հետևյալ օպերացիաներ անել, մուտք գրել բանկային հանդորագիր, մուտքագրել կանխիկի հանդորագիր, որը հասանելի կլինի 10 օրից, տպել տեղեկանք օտարման համար, այսինքն ընթացիկ ամսվա դրությամբ, եթե տույժեր ունի նաև այսօրվա դրությամբ, եւ տպել տեղեկանք ընդհանուր տարվա վերջի դրությամբ, սահմանել արտոնություն, երկու հատ էլ ֆունկցիա կա, որը այս պահին չեմ կարող ասեմ ինչքան շուտ կիրականացնենք, նաև մեր գործընկերներից է կախված, գրանցել տվյալների ուղղման հայտ, եթե սա կադաստրի տվյալ է, որ գնա կադաստր ինչ որ ձեր կողմից ներկայացված փաստաթղթերը, իրանք դիտարկեն, ուղղումը անեն, որ մենք կարողանանք թարմացնենք ուղղված տարբերակը, այդ կաշխատի որոշ սխալների դեպքերի համար, որոնք ակնհայտ են եւ կադաստրը կարա առանց քաղաքացու
մոտ գալու այդ հարցը լուծել, բնականաբար կլինեն նենց հարցեր, որոնք ստիպված կլինեք քաղաքացիներին ուղարկել կադաստր, որպեսզի տվյալները ուղղվեն։ Եվ ներկայացնել իրավաբանական բաժին այս գույքի պատմությունը, որպեսզի իրավաբանական բաժինը, եթե ինչ-որ հին պարտքեր է, որոնք պետք է գանձել այլ եղանակներով, ասենք հարկադիր կամ դատարան, այդ ընթացակարգը ապահովի։ Այս ամեն ինչը դուպլիկացված է համարյա թե ամեն ինչը վերևով, ինչի, որովհետև այս երբ որ գույքը ցույց ենք տալի եւ գույքը ունի մի քանի բաժնետեր, մենք ամեն մի բաժնետերի համար իր կտորով ստեղծ մի հատ նույնատիպ պատոհան ցույց կտանք եւ թույլ կտանք ամեն բաժնետերի հետ առանձին աշխատել այս կտորների մասով։ Այսինքն եթե բաժնետերի վրայից եք դուք բացում, տեղեկանք տպում կամ ընդունում վճարում, դա նշանակում որ այս բաժնետերի մասով էլ այդ բոլոր ֆինանսական օպերացիաները կիրականացվեն։ Եթե կա մի քանի բաժնետեր, դուք կարաք բոլոր բաժնետերերի հետ միասին աշխատեք այս վերևի պատոհանից եւ ստեղից տպված տեղեկանքը կլինի ընդհանուր պարտքը բոլոր բաժնետերերի եւ տեղեկանքի մեջ արտացոլված կլինեն բոլոր բաժնետերերի անունները իրենց բաժնեմասերով կամ ընդհանուր սեփականության իրավունքը նշված կլինի եւ հետո վճարում ընդունելուց եւս միանգամից բաշխումը կբացվի բոլոր բաժնետերերի մասով եւ այդ փողը բոլոր բաժնետերերի պարտքերը կփակի։ Տարբերությունը Vector Plus-ի հետ մեր մոտ այս պահին ոնց որ ես նկատեցի դա է, որովհետև դուք եթե Vector Plus-ում ունեք 3 բաժնետեր մի անշարժ գույքի վրա, մի շինության վրա, մեր մոտ դա հաշվառվում է որպես 3 տարբեր գույք։ Մեր մոտ դա գույքը մի հատ է, բայց ունի 3 բաժնետեր, որի մեջ իրանք ամեն մեկը իրանք կտորն ունեն։ Ստեղ ունենք նաև վճարումների պատմություն։ Հեսա մի հատ վճարում, որ ընդունենք, ուղղակի ես վախենում եմ, ստեղ մենք հաշվի համար չունենանք։ Դա։ Հեսա մնացած բաժինների, որ նկարագրենք, ես հետ կվերադառնանք ստեղ մի հատ վճարում կընդունենք։ Հիշենք, որ այս գույքերը բերթի համար էր մուտք արած, որի համար հաշվի համար ավելացնենք։ Տեսեք, հիմա սա գույքի ներկայացման միջերեսն էր։ Մենք ունենք նաև հարկատուի ներկայացման միջերես։ Երբ որ սխմում ենք հարկատուի վրա կամ գույքի միջից կամ հարկատուներին այդ որոնելու ցանկից, հա, ասենք, եթե ենթադրենք այստեղից այս Արմենին ենք քթել, մենք տեսնում ենք, որ ինքը 2 հատ գույք ունի, հա, մի հատ հասարակական կառուցապատման հող ունի եւ մի հատ էլ առաջին անջրդի վարելահող։ Եվ նույնպես եթե ինքը փոխադրամիջոց ունենա, կգա փոխադրամիջոց, այդ մարդու ամբողջ ունեցվածքը ստեղ ձեզ տեսանելի կլինի եւ ընդ որում ստեղ նախատեսվում են որոշակի օպերացիաներ այս ցուցակների հետ, բայց այդ ոնց որ ընթացքում երբ որ կավելանա, ձեզ լրացուցիչ նամակներով կտեղեկացնենք բոլոր օգտվողներին, որ այս ֆունկցիոնալ է ավելացել։ Այս գույքը միավորվում է այս մարդու շուրջ իր ՀՑՀ-ի շուրջ։ Եթե գույքի մեջ կա գրված մարդու հանրային ծառայության համարանիշը, մենք այդ գույքը կարող ենք միավորենք, միանգամից ձեզ մի տեղից ցույց տանք։ Եթե գույքի մեջ ներկայացված այս Արմեն Ադամյանը չունենա հանրային ծառայությունների համարանիշը, ինքը մեր համար առանձին ուրիշ Արմեն Ադամյան է, որը առանձին իր գույքը ունի մի հատ։ Ու եթե դուք ուզենաք իրան տեսնեք այս ցանկում, դա պետք է կադաստրը կամ գային համապատասխան փոփոխություն անի։ Դա ժամանակի ընթացքում կհավաքվի, կգա կլծվի ստեղ, բայց դուք հիշեք, որ այս մարդը կարող է պոտենցիալ էլի գույքեր ունենա, որոնք այս հարկային ՀՑՀ-ն իր մեջ ֆիքսած չի։ Իրավաբանական անձի համար նույնը հարկային կոդն է հանդիսանում, եկեք մի հատ էլ իրավաբանական անձ փորձենք գտնել բերդում։ Հա, իր համար բոլոր այս հարկային կոդ ունեցող գույքերի լիստը ստեղ կհավաքվի։ Ընդ որում ստեղ ցուցակը կկիսենք փոխադրամիջոցների առանձին եւ անշարժ գույքի առանձին, որ հեշտ լինի իրանց այդ օպերացիաներ անել, ընդհանուր ցուցակներ տպել, ընդհանուր ասենք այդ մարդու կամ այդ հարկատուի պարտավորությունները ձեր վարչական ձեր համայնքում։ Այդ երկու ինտերֆեյսները ամենակարևոր ու ձեր աշխատվող ինտերֆեյսներն են։
Բացի որոնման բաժնից, մենք նաև ունենք որ ձեր համար հասանելի հաշվետվությունների եւ վիճակագրության բաժին, որտեղ այս պահին մշակման կարիք ունի այս ապարկա ցուցակները ձեզ հետաքրքրող, սրանք երևի շաբաթվա վերջ կփորձենք վերջնականացնել, որ դուք կարենաք ապարկա ցուցակներ տպել եւ ունենք եկամուտների վերաբերյալ հաշվետվություն, որը գանձապետական համակարգից ներբերված փաստաթղթերի եւ ձեր կողմից դրված տարեկան պլանի համեմատականը կլինի, դուք կտեսնեք, թե ոնց է եկամուտը ձեր պլանին համապատասխանում բոլոր հոդվածներով եւ ամիսներով, այսինքն փոխադրամիջոց, անշարժ գույք, ընդ որում բաժանած իրավաբանական եւ իրավաբանական եւ ֆիզիկական երևի այս գրաֆիկում տարանջատում չանենք, բյուջեի մասը կերևա։ Այս ատամնանիվով նշանը դա մեր ադմինիստրատորների համար է, մենք ստեղից կառավարում ենք տվյալների ներբերման մասը, ինքը կենտրոնացված է մի տեղից հարվում ամբողջ Հայաստանի համար։ Այսինքն մենք ամեն գիշեր գնում ենք գայից նախորդ օրվա տվյալները բերնում, բերում, մշակում ենք, նույնը անում ենք գանձապետական համակարգից եւ նույնը անելու ենք, հələ որ չենք անում, անշարժ գույքի կադաստրից։ Եվ ստեղը եւս մի քանի հատ գործառույթ կա, որոնց հետ դուք չեք առնչվի, որտեղ սա զուտ ադմինիստրատորի գործիքներ են։ Եվ ֆինանսական բաժինը կա, դեռևս ինչ-որ շատ բան ենք մեջը լցրել, կարող է բաժանենք երկու տարբեր մասի, բայց այս պահին ամբողջը ստեղ եկեք հատ գնանք ցուցակով։ Առաջի տողը այդ գանձապետական համակարգի փաստաթղթերն է։ Սա միշտ կլինի ձեր մոտ երեկվա օրով բոլոր ներբեռնած փաստաթղթերը 21 թվականից սկսած։ Այստեղ եթե կարմիր է դիմացի նշանը, դա նշանակում է, որ գանձապետական փաստաթուղթը ոչ մեկ չի մշակել, ինքը կպած չի ոչ մի անդորագրի կամ ոչ միտեղ բաշխված չի, որովհետև որոշ դեպքերում կարող է ձեր համակարգում իան համապատասխան անդորագիր չլինի եւ դուք իան չկարենաք բաշխեք կպցնելով անդորագրին։ Գանձապետական փաստաթուղթը բաշխելու համար պետք է իր վրա աջ կնոպկեն սխմել մկան, սխմել բաշխել վճարումը եւ ստեղ երկու ընտրություն կա։ Նախ այս կողմից տեսնում եք այդ գանձապետական փաստաթղթի մանրամասները, որ հաշվից որ հաշվի վրա եւ նպատակ դաշտը եւ վճարողի տվյալները։ Եվ բացելով այստեղ երկու տարբերակ կա։ Առաջինը պետք է փորձեք գտնեք, եթե կա այս սրա անդորագիրը, պատկերացրեք, փաթեթ եք հավաքեք անխիկ անդորագրերից, վճարել եք գանձապետական հաշվին, եւ հիմա որպեսզի այդ կանխիկ անդորագրերը հավաստիացնեք, դες պետք է այդ մեծ անդորագիրը, որը ուղարկել եք փոխանցման, գնացել է գանձապետարանով հետայեկե, պետք է կպցնել այս գանձապետական փաստաթղթին, ասենք չէ, 1 միլիոն դրամը պետք է կպնի 1 միլիոնի, որի տակը մի 1000 հոգու բնակարանի անդորագրեր են։ Կամ փոխադրամիջոցներ, ես գիտեմ, որ համայնքները կանխիկով նաև փոխադրամիջոց են գանձում։ Այս մենյուում ձեր համար կարտապատկերվի մոտակա 10 օրվա, այս ամսաթվից սկսված, գանձապետական հաշվին նստելու պահից դեպի հետ 10 օրվա ընթացքում կատարված բոլոր այն անդորագրերը, որոնց հաշվի համարը համընկնում է ձեր բյուջետային հաշվի համարի հետ եւ որի գումարը համընկնում է այս նշված գումարի հետ, մեկը մեկին։ Այդտեղ բոլոր այդ փոխանցումները կտեսնեք։ Համոզվելով, որ ձեզ հետաքրքրող անդորագիրն է, իրան կնշեք, կտակ բաշխել, ինքը անդորագրի հետ համ կկպնի, համ է բաշխումը անդորագրի կամ այն մանր լիքը կանխիկ անդորագրերի կվերցնի կսարքի հավաստիացված եւ խնդիր չեք ունենա այլ այդ վճարումների հետ։ Եվ կարակ, եթե չեք գտնում անդորագիրը կամ տրամաբանությունը ձեր բիզնես օպերացիաների չի տրամադրում, որ պետք է բանկից հետ քաղաքացին գա անդորագրով եւ դուք մուտք չեք անի, դուք նպատակ դաշտից կտեսնեք վճարումը ինչ նպատակի համար է, կբացեք նոր բաշխում, ես հաշվի համարը չունեմ, դրա համար ինքը չհասկացավ ինչ տեսակի գույքը պետք է բանանի, եթե փոխադրամիջոցի հաշվի համար եղավ, ինքը կառաջարկի որոնել գտնել փոխադրամիջոց, եթե անշարժ գույք լինի, կառաջարկի գտնել անշարժ գույք, այստեղի բաներով, մենյուներով։
Եվ համապատասխանաբար կգտնեք կբաշխեք այդ գումարը այդ բանի վրա, այդ փոխադրամիջոցի կամ այդ անշարժ գույքի վրա եւ այդ գումարը կնստի այդ անշարժ գույքի վրա։ Դա գանձապետականն է։ Այստեղ կարող են որոշակի ֆիլտրեր ավելացվի, այս պահին կա, որոնք բաշխվել են, չեն բաշխվել, դե կարող է թարգմանությունները լավ չեն կարել։ Մի րոպե։ Հա, այս ֆիլտրը ոնց որ ճիշտ չի աշխատում։ Կարակ ամսաթիվ նշեք որորվա փոխանցումներն ա ձեզ հետաքրքիր, կարակ որոնեք կոնկրետ գումարով նաև ավելացնեք համեբանին ամսաթին, կարակ նույնիսկ ավտոյի համարը փորձեք ման գալ ստեղ ինքը նպատակ դաշտում ման կգա կգտնի։ Ենթադրում եմ նպատակում մեկ էլ վճարողի տվյալներում։ Կարակ հաշվեհամարով ֆիլտրեք, եթե պակաս լինի ֆիլտրերը առաջարկություն լինի ավելի շատացնել, մենք սիրով կանենք իհարկե որոշակի ժամկետի մեջ, ասենք մի շաբաթ 10 օրվա մեջ այս ֆիլտրերը կավելացնենք։ Դա պրոստը պետքա փորձը բերի, հասկանանք ինչ դաշտեր են պետք ֆիլտրելու համար։ Երկրորդը շատ կարևոր բաժին է եկամտային հաշվեհամարներ։ Եկամտային հաշվեհամարները դա այն հաշվեհամարներն են, որոնք անհրաժեշտ է այս համակարգի աշխատելու համար, որտեղ ամեն ինչը ստեղ կապված է հաշվեհամարի վրա եւ բանի վրա եւ ձեր համայնքի կամ բնակավայրի դասակարգչով կոդի վրա։ Այդ սա մի հատ սիստեմայի մեջ է։ Եթե տեղ մի բան սխալ է ալնում, ձեր համար վճարումը դառնում է անհնար կամ դուք գույքը չեք տեսնում, եթե ինքը սխալ կոդի տակ է գնացել։ Հիմա բերթի համար եկեք մի հատ անշարժ գույքի փոխադրում, մի հատ անշարժ գույքի հարկի բան ավելացնենք հաշվեհամար, որ կարենանք կատարենք վճարում ու տեսնենք ոնց է այդ վճարման մեխանիզմը աշխատում։ Իմիջիալոց սա ձեր համար հասանելի մենյու է լինելու։ Իհարկե մենք հիմա ինքներս ենք փորձում լցնել ձեր տեղեկանքներից, բայց ես ոնց հասկացա, ձեր տեղեկանքներում բավականին մեծ քանակությամբ սխալներ կան ու ընթացքում դրանք շտկման ենթակա են, պետքա շտկել։ Ինչի, որովհետև եթե չշտկենք, նախ տեղեկանքներում սխալ հաշվեհամարներ կտպվի, երկրորդը մենք գանձապետարանից բեռնում ենք կոնկրետ խումբ ենթախմբի հաշիվներ։ Այսինքն իրավաբանական անձանց, եթե չեմ սխալվում, 7-րդ խմբի առաջի եւ 3-րդ ենթախումբն է այդ փոխադրամիջոցներին վերաբերվող իրավաբանական եւ ֆիզիկական, եւ այս նոր անշարժ գույքը էդի 40-րդ խմբի առաջի երկրորդն է։ Եվ ուրիշ ոչ մի բան չենք դեռ, այսինքն եթե դուք սխալմամբ դնեք, որ հողի հարկով եք ավտոն գանձում, հողի հարկի հաշվեհամարով, դա կնշանակի, որ դուք այդ փողը գանձապետականից երբեք չեք ստանա, բնականաբար այդ փողը կփոխանցվի ձեր այդ հողի հարկի հաշվի վրա ու դուք խնդիրներ կունենաք հետո այդ գումարները ճիշտ հաշվառելու հետ։ Եկեք ստեղ մի հատ ինչ-որ հաշվեհամար ես գրեմ, սիմվոլիկ, որ կարենանք գործարք անենք։ Տեսնեմ։ Կներեք, ես տեսնում եմ ձեր չաթում գրած, որ ձայնը չի լսվում, բայց բոլորի մոտ չի լսվում։ Ինձ թվում է, եթե մենակ բոլորի մոտ լիներ, բոլորը կասեին, կարող է ձեր կապի խնդիրն է։ Մեր մոտ ասվում է։ Հա, ինձ թվում է կապի խնդիր է ձեր մոտ։ Հիմնականում համակարգը միանալուց է լինում, որ չեն լսում, հեռախոսով միացեք։ Լավ, ես եկեք Ժորժ ջան, շարունակեմ, ամեն դեպքում այս հանդիպման բանը, տեսաձայնագրությունը վաղը ձեզ հաստատ կտրամադրեն, կնայեք, եթե նույնիսկ ձայնը ձեզ հիմա չի լսվում, մեկը տեսաձայնագրությունը կտեսնեք, կարենաք կողմնորոշվեք անելիքները ձեր։ Շարունակենք։ Եկամտային հաշվեհամարների բաժինը հասկացաք ինչի համար է, համայնքի բյուջե։ Համայնքի բյուջեն պետքա ամեն տարի գրեք, ու ամեն տարի բացի խմբագրեք նաև, եթե փոփոխություններ եք անում ընթացքում եւ ներկայացնեք ձեր պլանավորած թվերը ընթացիկ տարվա համար ամսական ոնց որ բանով, ռեժիմով, то есть ամեն ամիս ինչ եք պլանավորում ավտոյով եւ անշարժ գույքով։ Այս պահին ինքը մի տարվա մի թիվ է բոլորի համար, ինչը մենք սխալ ենք արել, բայց կա պատկերացում, որ ինքը պետք է լինի ցանկացած ամսվա համար եւ փոխադրամիջոցների գույքարկը առանձին, անշարժ գույքի գույքարկը առանձին թվով պլանավորած։ Սա օգտագործվելու է երկու նպատակով։ Մեկը վիճակագրությունը ձեզ ներկայացնելուց, որ դուք պատկերացնեք ինչ է կատարվում ձեր մոտ, չխորանալով շատ թվերի մեջ,
Եվ երկրորդը արտոնություններ տրամադրելուց, որպեսզի հասկանանք այն 10%-ի շեմը գերազանցել եք թե չէ։ Այսինքն այդ մասը մենք ստեղից ենք հասկանալու եւ եթե գերազանցեք 10%-ը որոշակի բան երևի կարգել ենք 10%-ից հետո ավելացնել արտոնություն։ Կամ կզգուշացնենք, չեմ կարող ասեմ այս բանին ոնց կլինի, ենթադրում եմ ավելի գրագետ կլինի զգուշացնելը։ Շարունակենք։ Վճարման անդորագրեր։ Բոլոր անդորագրերը, որոնք դուք մուտք եք անում, հասանելի են նաև այս բաժնից ցուցակի տեսքով։ Ստեղ կարմիրով երևում են այն անդորագրերը, որոնք մուտք եք արել եւ չեք բաշխել գույքի վրա, այսինքն մենք չգիտենք այս փողը ինչի վրա ծախսենք։ Այս ընթացքում պարզվեց, որ մեխանիզմը այդ անդորագրի մուտք անելու մի քիչ երևի անհարմար ենք սարքել, ու մարդիկ բացում են, չգիտեմ, ուզում են գույքի վրա բաշխեն, չեն բաշխում, դուրս են գալի, բայց չեն զգում, որ իրանք անդորագիրը արդեն սարքեցին եւ առանց բաշխման ինքը դառավ sense պրոբլեմատիկ անդորագիր։ Մոտախնդիրը մի հարց կարելի է Աբովյան համայնքն է։ Ասեք։ Օրինակ Vector Plus-ում օգտագործողներից, ասենք, անդորագիր մուտք անելը երևում է թե ով է կոդով մուտքագրել։ Այս ծրագրում չկա, մենք չենք կարող տեսնել ով է տվյալ անդորագիրը մուտքագրել։ Տվյալը կա, պահպանվում է, ուղղակի տենց ցույց տալու հետ կապված այս բանին չենք սարքել, որ երևա, բայց ինձ թվում է ասեն հորակի հարցերությունը 0-ն ասма դեպա ես անուն ասած եմ իրեն խնդրում եմ հարցերը վերջում թե չէ չենք հասցնի այսօր ոչ մի ձև բան անել, հա։ Էսա քիչ մնաց, մի երկու բան եկա չկան թող զանգը կապը ասես զանգը 0-ը կապը ժողովուրդ անջատեք, հա, ձեր միկրոֆոնը, լավ, ես կանջատեմ։ Անդորագրերի բաժնի վրա չէ կանգ առանք։ Ստեղ ներկայացված են անդորագրերը, բաշխվածը կլինի կանաչ լույսով, չբաշխվածը կլինի սենց կարմիր, բայց կանաչը չի նշանակի, որ ինքը գանձապետական փաստաթղթին կպած է, որ մի հատ հաշվետվություն երևի կլինի, որը ձեզ նաև ցույց կտա, որ կան այս ցուցակի անդորագրերը 10 օր անցել է, բայց ինքը գանձապետարանին չի կպել։ Ու երևի դուք ինչ որ բան ունեք իր հետ անելու, այսինքն ստուգելու այդ անդորագրի իսկությունը, հասկանաք ինչի այդ վճարումը չի նստել, միգուցե դուք եք մի բան շփոթել, միգուցե վճարումը իրոք չի կատարվել կամ հետավերցվել։ Դա անդորագրերի բաժինն է։ Այս առցանց վճարումների գրանցամատյանը սա ստեղծվել է, սա ինքը այս պահին չի գործում, որտեղ սա նախատեսված է բանկերի առցանց վճարումների համար։ Այս բոլորը երբ որ միանակ համակարգին եւ տվյալների ինչ որ տես գոնե մի 50%-ը ճշգրտված լինի եւ համարենք որ կարանք բանկերին թողենք առցանց ընդունել վճարումներ, հա, մենք կմիացնենք բանկերը առցանց կկարենան օգտվեն այս համակարգի տվյալներից, այնց ոնց որ այսօր Երևան, մինչեւ այսօր Երևանում էր կատարվում, եւ տեղում ասենք զրոյացնել պարտքը տալ բան, տեղ զնման կտրոն կամ գային ու կադաստրը գործարքանի առանց ձեր կողմից տրամադրված զրոյական տեղեկանքի, եթե այս ծրագրում այդ մարդու այդ գույքի վրա պարտք չկա, то есть այն տրամաբանությամբ, որ իրան եթե ինքը գար ձեր մոտ, մեկը դուք իրան այդ զրոյականը տալու եք։ Եվ այդտեղ կտեսնեք բոլոր այդ տրանզակցիաները, որոնք բանկերից կգան եւ կառաջանան։ Արտոնությունների գրանցամատյան, բոլոր ավելացված արտոնությունները ցուցակով ստեղ կլինեն։ Արտոնությունների տրամադրման մեխանիզմը լինելու է երկու ձև, մեկը ավելացնել արտոնություն, մյուսը հաստատել արտոնությունը։ Թե ոնց կբաշխվի այդ իրավասությունները, դա կորոշեք դուք ձեր համայնքում օգտվողների մեջ, կամ մի օգտվող կլինի այդ դրանով զբաղվող, կամ օգտվողներ կլինեն, ովքեր մուտք կանեն, օգտվողներ կլինեն, ովքեր կհաստատեն եւ կոնտրոլ կանեն։ Եվ մի հատ է բաժին կա Vector Plus-ի հետ համադրման տվյալների, բայց այս բաժնի գործածությանը այս պահին ինքը աշխատող է, մենք կարողանում ենք Vector Plus-ից արտահանենք շարժական գույքի ֆիզանձանց տվյալները եւ ներբեռնենք մեր համակարգ,
բայց տեղափոխելու ենք մենակ 0 պարտք ունեցողներին, այն ավտոները, որոնք օտարված չեն մինչև 21 թիվը, ունեն իրենց պարտքը 0 կամ գերավճար։ Այսինքն, եթե ինչ-որ մեկը գերավճար ունի անձանցից 20 թվականի դրությամբ, մինչև 20 թվականի վերջը, այդ գումարը կփոխանցենք դեպի այս նոր ծրագիր 21 թվի վրա ինքը կգա կավելանա։ Իսկ պարտքը չենք վերելու, որտեղ մենք 21 թվականից ներքև պարտք չունենք։ Բոլոր պարտքերը մինչև 20 թվական դուք կառավարում եք Vector Plus համակարգում, 20 թվականից ESCOM, այսինքն 21-ի սկզբից նոր համակարգում։ Վերադառնանք առաջի էջ եւ մի հատ անշարժ գույք փորձենք վճարել, հա։ Ենթադրենք այս գույքը։ Նախ եւ առաջ իրան պետք է, եթե օտարման համար է, տպում եք ընթացիկ ամսվա համար տեղեկանք։ Ընթացիկ ամսվա տեղեկանքի մեջ իր պարտքն է արտացոլվում ընթացիկ ամսվա դրությամբ, то есть եթե այս պայն ինքը օտարի, ինքը ինչա ձեզ պարտք։ Տեսեք, վերևը ունենք զգուշացում, ուշադրություն, որ մինչև 20 թվականի դեկտեմբերի 31-ը պարտքերը ճշտված չեն, այս հաղորդագրությունը կառավարվում է այս ներքևը գոյություն ունեցող այս Vector Plus-ի կարմիր նշանով, թե ինչի համար է ինքը, հեսա լրացուցիչ կասեմ։ Տեղեկանքի մեջ նշվում է անձը իր նույնականացման բաներով, տվյալներով, հասցեն գույքի որոշակի տվյալներ, երկու կադաստրային կոդերը, նպատակները եւ գրանցման ամսաթիվը եւ իր պարտքի կառուցվածքը, то есть գերավճար, ապարկ, տույժ, ենթակայ վճարման։ Տույժի օրերը դեռևս չունենք տեղեկանքի մեջ, բայց այս խառը ժամանակներից որ դուրս գանք, տույժի օրերը եւս կավելանա համստեղ համ առաջի էջում որտեղից մտանք։ Ներքևը տպվում է ձեր պաշտոնը, որը դուք մեզ տվել եք, եւ ձեր անուն ազգանունը, որը դուք մեզ տվել եք։ Արանքը ստորագրում եք, կնիքը խփում եք, ճանապարհում եք մարդուն։ Գնում վճարում հետ է գալիս, տեսեք, երբ որ դուք մարդուն պետքա տաք 0-ական տեղեկանք, որը նաեւ Vector Plus-ում ունի պարտք, դուք իրան բնականաբար 2 տեղեկանք պետք է տվեք։ Այս դեպքում, այս գույքի դեպքում նաեւ 3։ Ինչի՞։ Որտեղ 20 թվականին այս գույքը ունի հողի պարտք, այս գույքը ունի շինության պարտք։ Երկու հատ առանձին պարտք կարա լինի ձեր մոտ Vector Plus-ում։ Այդ երկու պարտքը դուք չեք կարա ոչ մի ձև գանձեք եւ ստեղ ստանաք։ Այսինքն այդ երկու անդորագիրը պետք է առաջանա Vector Plus-ում, վճարվի այն գումարը, որը Vector Plus-ինն է, այդ կտորով եւ այնտեղ 0 դառնալուց հետո նոր գաստեղ սխմեք ասեք, այո, ես նույնականացրեցի Vector Plus-ում, այս գույքը էլ պարտք չունի։ Ստեղ գրեք այդ ԳՀՀ-ները, շինության համար 2-ից սկսող ու չգիտեմ, այնտեղ 12 նիշանոց եւ հողի համար, եթե չեմ սխալվում, 7-ով սկսվող ու էլի 12 նիշանոց։ Այդ երկու թիվը ստեղ մուտքագրեք, տակ հաստատել, ստեղ կդառնա կանանչ եւ երբ որ դուք հիմա տեղեկանք տպեք, ստեղ արդեն վերևը այդ զգուշացումը չի լինի։ Ստեղ արդեն կլինի ուրիշ զգուշացում, որը փոխադրամիջոցներից է եկել, բայց իրական սերվերում ինքը գրում է անշարժ գույքի հարկը միայն օտարման համար է այս տեղեկանքը։ Հիմա մարդը գնաց է վճարել է, կներեք բացեմ մի հատ գումարը տեսնեմ ինչքան է, 23 դրամ։ Մարդը գնաց է այդ 23-ը վճարել է կամ ձեր մոտ 10 օրից կանխիկ վճարել է, պետք է մուտք անել անդորագիրը, որպեսզի պարտքը վրայից դուրս գա։ Այդ 23 դրամը մուտքագրում ենք, մենք հաշվի համարը ձեզ միանգամից առաջարկում ենք, բայց ստեղ կարող է նաև ձեզ թողենք ուրիշ հաշվի համար դրել, չնայած դրա իմաստը չեմ տեսնում։ Եթե հաշվի համար չնշեք կամ սխալ նշեք, հետևանքների մասին արդեն զգուշացրել եմ։ Նշում ենք բանկը, նշում ենք անդորագրի համարը, որոշ դեպքերում գիտեմ, որ մարդիկ, ասենք, եթե երկար համար է, վերջի 6 նիշն են նշում, բայց դուք ավելի լավ գիտեք անդորագրերի համարների հետ ոնց է պետք աշխատել։ Ստեղծում ենք, տալիս ենք սա տվյալները ճշտում ենք նորմալը, սխմում ենք ստեղծել կոճակը։ Այս պայն անդորագիրը արդեն այն, որ ձեզ ցույց է տալի անդորագրերի ցուցակը, այնտեղ ինքը արդեն առաջացավ։ Բայց ինքը դեռ բաշխված չի։ Բացելուց մենք ձեզ առաջարկում ենք, թե ոնց վճարել։ Իսկ մենք միանգամից այս պարտքը լցնում ենք, եղած գումարը լցնում ենք այս տարվա հարկի բաժնի մեջ։
Եթե ավել փող կլինի, այսինքն 30 դրամ մուծած լիներ մարդը, ստեղ կգրեիք 30 դրամ, որպեսզի այն մյուս 7 դրամը որպես գերավճար նստի, հա? Եթե 23 ենք ընդունել, 23 ենք բաշխում, կարևորը որ բաշխման արդյունքում վերջում ստանանք մնացորդը 0, այսինքն մենք չունենանք չբաշխված գումար, թե չէ չի թողի պահպանել այս բանը անդորագիրը։ Տալիս ենք բաշխել, այդ անդորագիրը այս վճարումների պատմության մեջ հայտնվում է որպես վճարում, հա, ստեղ այս կարմիրը նշանակում է, որ գանձապետական փաստաթղթին չի կպած, այստեղ պետք է գանձապետական փաստաթղթի համարն ու ամսաթիվը հայտնվի, երբ որ դուք կկպցնեք այս գանձապետական փաստաթղթը այս անդորագրի հետ։ Եվ ստեղ արդեն պետք է որ ընթացիկ ամսվա տեղեկանքում սա 0 լինի։ Խնդրեմ։ Սա արդեն կարակ տակ քաղաքացուն, որ տանի օտարման գործողությունը անի։ Այս նույնը վերաբերվում է փոխադրամիջոցներին։ Լրիվ նույն գործառույթն է։ Փոխադրամիջոցները եւս 20 մինչև 20 թվականի վերջը մի հատ անդորագիր տպում եք Vector Plus-ից ու պահանջում եք, որ դա լինի առանձին վճարում բանկում, եւ մի հատ անդորագիր տպում եք այս համակարգից եւ պահանջում եք, որ այս համակարգի անդորագիրը եւս լինի առանձին վճարում։ Չեք թողում, որ այդ երկու գումարը մի վճարումով անեն, որովհետեւ հետո դուք չեք կարողանա այդ գումարը բաժանեք կեսը Vector Plus, կեսը ստեղ։ Գանձապետական համակարգից չեք կարողանա նույնականացնել։ Ընդհանուր առմամբ այս պահին հասանելի ֆունկցիոնալը սա է, արտոնությունները մի երկու օրից կաշխատի, ինքը շատ պարզ ֆունկցիա է, բացում եք նոր արտոնություն, ասում եք որ տարվա համար ինչ գումար, արդեն գույքի վրայից եք դա անում, այսինքն դուք կոնկրետ գույք այս մարդու համար, այս գույքի մասով արտոնություն եք տրամադրում, ասում եք 2000 դրամ, եթե տույժն եք ուզում տանեք, արդեն նշում եք որ տարին եւ ինչքան, տալիս եք օրենքով այստեղ ցուցակը կլինի բոլոր տեսակի արտոնությունների, կասեք որ արտոնության տեսակն է, եթե կգտնեք որ պետք է կցել ինչ որ նյութ ֆայլ սկանարած, ասենք դիմումն է կամ տեղեկանքն է կամ այնտեղ եզրակացությունն է, այդ եզրակացությունը եւ այստեղ կարաք նաեւ տեքստային որոշակի բան գրել, կոմենտ գրել, մեկնաբանություն գրել, որ հետո ձեզ օգտակար լինի, դուք իմանաք ինչը ոնց է եղել, տալիս եք հաստատել, իմ դեպքում սխալ կբերի, որտեղ հաստատված գործառույթ համակարգում չկա, հաստեղ տեխնիկական այս պայն խնդիր կա, որը այս երկու օրվա մեջ կլուծվի։ Այս արտոնությունը կհայտնվի այն ֆինանսական բաժնի արտոնությունների ցուցակում եւ իրավասություն ունեցող մարդը կհաստատի այս արտոնության նշված գումարը արդեն կաշխատի այս ընդհանուր պարտքի ցուցակում։ Այս պահին ոնց որ ինչ որ ուզում էի ասեի, այսքանն է, երևի կարանք անցնենք հարցու պատասխանի մասին, բայց խնդրում եմ իրար հերթ տալով ու իրար լսելով, հա, բոլորը, որտեղ հարցերը անընդհատ կրկնվում են, եթե նույն հարցը տրվել է, խնդրում եմ երկրորդ անգամ չտալ։ Կներեք Հրազդանի համայնքապետ Ռանցա, կարող եմ հարցնել։ Իհարկե, ասեք։ Ուրեմն մենք ծրագիրը որ չունենք 21 թվի հարկը հաշվել ենք, 20 թվի չվճարված մասը ունեցել գումարել ենք, ասել ենք բանկում վճարել է նոր հաշվի համարով, նոր ծրագրի։ Հիմա մենք էդի չենք կարող բախշենք համ Vector Plus-ի մեջ, համ նոր ծրագրի մեջ։ Անշարժ գույքի հարկով եք գանձել։ Հա։ Անշարժ գույքի հաշվի համարին գանձած գումարը չեք կարենա բաժանեք ձեր մյուս պարտքերի վրա, որտեղ իրանք տարբեր հաշվի համարներ են եւ տարբեր հարկի տեսակներ են, չեք կարողանա։ Լավ։ Պետք է բաժանեք երկու տարբեր հաշվի համարի վրա, թե ոնց այդ ձեր ֆինանսական բաժինը կասի։ Կամ պետք է վերադարձնեք քաղաքացին նորից մուծի։ Լավ, շնորհակալություն։ Հաջորդը։ Բարև ձեզ։ Գորայք համայնքն է։ Որ համայնքը կներեք, լավ չի լսվում։ Գորայք։ Ասեք։ Ուրեմն մինչև 20 թվականի պարտքերը անդորագրերով իմ մոտ չեմ կարող ընդունել ես։ Տեսեք, մինչև 20 թվականի ապարտների համար անդորագիրը Vector Plus-ում կարող եք ընդունել, ուղղակի Vector Plus-ի թարմացումը կարող է ձեզ հասած չլինի։
Vector plus-ը մի հատ թարմացում արել, որ 21 թիվը չառաջանա, որի հետևանքում առաջացել է խնդրեմ, որ 20 թվականից հետո նույնիսկ հին պարտքը մարելու համար անդորագիր չեք կարող մուտք անեք։ Բայց այդ հիմա մի հատ էլ թարմացում անելու Vector plus-ը, որպեսզի այդ խնդրեմը ձեր մոտից վերանա։ То есть ձեր մոտ տարիքը կարենակ փակեք, կարենակ այս ամսաթվերով մուտք անեք անդորագրեր, բայց այդ պետքա Vector plus-ը հասնի ձեզ։ Ինքը պատկերացրեք 500 համայնքում հիմա պետք է թարմացում անի։ Ենթադրեմ օրը մի 50 համայնքում անում է հերթով գալիս է։ Մեկ հարցեր ունեմ։ Օպերատորների աշխատանքը։ Այս ձենը լավ չի լսվում ու էխո կա, աշկից երկու հատ միկրոֆոն ունեք իար կողմիացրած։ Ուղղել այդ հարցը։ Ընտրում եմ մի հոգի էլի միացրեք։ Հաջորդողը։ Բարև ձեզ, Լեռնակերտ համայնք Շիրակի մարզից։ Ահա, լսում եմ։ Ուրեմն 20 թվի գույքարկը մուծած լինելու դեպքում այս Vector plus-ի համադրությունը ինչ ձևի պետք է անենք։ Երբ որ 20 թվականի գույքարկը մուծում եք, տեսեք, դուք Vector plus-ի 20 թիվը մուծած է Vector plus-ով։ Ուղղակի պետք է մեր մոտ այդ կոդը, այդ գույքի գրեք։ Եթե դա ֆիզիկական անձի բան է, փոխադրամիջոց է, ֆիզիկական անձ։ Մնացած բոլոր դեպքերում ուղղակի այդ ճիշտեն պետք է դնեք ու ասեք, որ պարտք չկա Vector plus-ում։ Մեկ էլ մտել հարց ապարտների վերաբերյալ, ասենք, եթե փոխադրամիջոցի վրա ապարտ կա, այդ հարցը ինչ ձևի է։ Որ կտորում Vector plus-ում թե ստեղ։ Vector plus-ում ապարտ ունի։ Տպում եք Vector plus-ի տեղեկանքը, տալիս եք վճարել Vector plus-ի պարտքը առանձին, ստեղի պարտքը առանձին։ Իսկ մի հարց եւս էլի, կներեք, եկեք իար հարգենք, լսենք մի հարցը մինչև վերջ, հետո նոր մյուսը էլի լինի։ Մեկ է խնդրեմ։ Հա, գերավճարի դեպքում գերավճարը կտեղափոխվի, երբ որ դուք կոդը գույքի ճիշտ գրած լինեք։ Եթե գերավճարը մի հատ գույքի վրա է, որը արդեն օտարված է մինչև 21 թիվը, դա մնում է ամեն ինչը Vector plus-ի վրա։ То есть դուք այնտեղ Չէ, օտարված չէ, ասենք մարդը ավել է մուծել։ Ավել է մուծել, երբ որ կոդերով համադրումը վերջնական կլինի ձեր Vector plus-ի ֆայլը կներմուծենք մեր համակարգ, այդ գերավճարը կգա կնստի այդ կոդերով համադրած գույքի վրա։ Իսկ նոր ծրագրի գերավճարը կնստի հին Vector plus-ի պարտքի վրա։ Ոչ, հին Vector plus-ի պարտքը չի կարող նստի, որտեղ մեր ծրագիրը 21 թվից հետ ոչ մի պարտք տարի չունի, ասենց ասեմ։ 20 թիվ մենք չունենք։ Գերավճար կարա ունենա։ Գերավճարը կգա կնստի, որտեղ գերավճարը 21 թվի մեջ կարա մաշվի գնա։ Իսկ կարելի է մի հարց։ Իսկ հնարավոր է օրինակ Vector plus-ի անդորագիրը մենք տեղում լրացնենք, ցույց տանք, որ այդ մարդը պարտք չունի ու արդեն նոր 21 թվի տեղեկանքը ուղարկենք նոր բանկ։ Սենց ասեմ, ձեր աշխատանքի կազմակերպման սկզբունքը դուք եք որոշում, ոնց կհամոզված կլինեք, որ ձեզ ճիշտ կլինի, տենց էլ աշխատեք։ Այսինքն մեր նախկին հաշվեհամարները գործում են դեռ Vector plus-ի համար, մենք կարող ենք։ Փոխադրամիջոցի համար հաշվեհամարները ոնց հինում, տենց է նորում մնացել են նույնը։ Տարբերություն չկա, փոխադրամիջոցի հաշվեհամարը նույնն է։ Բայց եթե դուք երկու պարտքը հին ու նոր գանձեք մի անդորագրով, դուք հետո խնդիր կունենաք այդ փողը բաշխելու հետ։ Ձեզ պետք է երկու անդորագիր ունենալ հին պարտքի համար մինչև 20 թվականի վերջ եւ 21 թվականի համար։ Բայց sense tenants եթե կցվելու են ավտոմատ չի փոխանցվի, ասենք նոր հասկանալի։ Դուք հիմա յան պետքա զրոյական տակ, դուք ոնց եք պատկերացնում, ասենք պարտքը 5000 դրամ հինն է, 5000 դրամ նորն է։ Այդ 10000 դրամանոց անդորագիրը որտեղ եք մուտք անելու։ Հա, անդորագիրը։ Իսկ եթե նույն մարդու համար երկու անդորագիր են գրում, մեկը 20 թվի համար, հին Vector plus-ի, մեկը արդեն առանձին 21 թվականի համար։ Այ մասածը հենց այդ է։ Ու վճարումն է բանկային, պետք է տենց լինի։ Կամ կանխիկի անդորագիրը, երբ որ կանխիկը հասանելի կլինի։ Ահա։ Իսկ մի հարց եւս էլի։ Տուժերի հետ կապված, տուժերը 2 տարի աշխատում է։ Ընդհանրապես ծրագիրը ինքը 2 տարի աշխատացնում է։ Vector plus-ը ես սկզբից ասեցի, որ Vector plus-ը ձեր համար 3 տարի շատ ակտուալ է, որտեղ այդ սա տույժերը եւ ընթացիկ պարտքերը
դուք ընդեղից եք ստանալու։ Մենք այդ տվյալները չենք բերելու նոր համակարգ։ Եվ այդ 3 տարի հետո եւս 10 տարի մեկը պարտավոր եք այդ տվյալները պահել, ուղղակի տեղ կարող ենք ձեզ օգնենք այդ Vector Plus-ի սերվերները տեղափոխենք Aiken-ի վիրտուալ ամպերի մեջ, միտեղ պահենք ու ձեզ հասանելիություն տանք, ոնց որ ինտերնետով ոնց որ մերն է, էլի հիմա ձեզ հասանելի, որպեսզի սերվեր պահելու խնդիրը ձեր մոտից դուրս գա։ Բայց մոտակա 3 տարին պատկերացրեք, որ դուք 2 ծրագրով եք աշխատելու, գնալով ավելի քիչ Vector Plus-ով ու ավելի շատ մերով։ Հաջորդ հարցը։ Բարև ձեզ, այն թափի համայնքապետանից ենք։ Այո։ Կուզենենք ճշտել մահվան գրանցման մասով, հա, Vector Plus ծրագրում այդ հնարավորությունը կար, այս դեպքում այս ծրագրով ինչ է։ Տեսեք, 21 թվականին օրենքը փոխվել է 21 թվականից մահը չի կասեցնում պարտքերի եւ ենթադրում եմ տուժերի մասով կարող է սխալվեմ ավելացումը եւ այդ ամեն ինչը փոխանցվում է հաջորդ սեփականատիրը այսինքն պետք է հաջորդ սեփականատերը մարի այդ պարտքը նոր իրագործարքը կադաստրում անի դա հասկանալի է իսկ այն դեպքում երբ որ արդեն մահվան գրանցում տրվել է նախորդ ծրագրում Vector Plus-ում այս պահին տրված է մահվան գրանցում այդ դեպքում նո ենթադրում եմ հետեւյալն է օրենքը ասում է որ հետադարձ ուժի խնդիր կա տեղ եթե 20 թվականին արդեն մահ եղել է եւ ֆիքսվել է մեր մոտ այս պահին խնդիր կլինի բայց լավ հարց է պետք է դրան ուշադրություն դարձնել այս պահին խնդիր կլինի այս պահին այդ պարտքը մեր մոտ հաշվարկվում է այդ մահվան հետ կապված այդ մահվան գրանցման հետ կապված եթե այսինքն ընթացքում կհասկանանք ինչպես անենք, չգիտեմ, գրանցումը։ Հա, ենթադրում եմ այդ գրանցումները ձեր համար այս մոտական մի ամսվա արդիական խնդիրներ չեն, բայց այդ խնդիրը ես իմ մոտ գրանցեցի, դրան մի հատ լուծում կտանք։ Մի բան էլ հարցնեմ, գիտե կարելի է։ Եվս մեկ հարց է, այն թափի հետ։ Մի հատ էլի հարց, եթե պարտքերը չեն հասնելու նոր համակարգ, այդ դեպքում ասած բանկերը, որ միանգամից կնայեն եւ կտենան, իրանք մենակ 21 թվի հարկի մասով կարան նայեն, թե հիմնել։ Տեսեք, բանկերը տեսնում են այդ կանանչ, որ ձեզ ցույց տվեցի, որ նշում եք հին պարտքը զրոյացված է թե չէ։ Բանկը այդ կանանչ պտիշկեն տեսնում է։ Եթե չի տեսնի կանանչ պտիշկեն, վճարումը կընդունի 21 թվականի համար, բայց 15 ես քո հետ գործարք չունեմ անելու, մինչև դու նախորդ պարտքերդ չմարես։ Հարց կարելի է ապարանի համայնքապետարանից։ Այո, ասեք։ Եթե օտարումով փոխադրամիջոցի զրոյական տեղեկանք ենք տալու, տեղեկանքի վրա ֆիքսվելու է, որ դա ուժի մեջ չի տեղ զնման կտրոն ձեռք բերելու համար։ Այո, գրված է։ Իսկ իրավաբանական անձանց դեպքում էլ ենք համադրելու Vector Plus-ի հետ պարտք ունի թե ոչ։ Այո, իրավաբանական անձանց դեպքում մի քիչ սպეციფიკան ուրիշ է։ Այս պահին մենք յուրաքանչյուր ավտոյի վրա ենք բացում այդ նույնականացման խնդիրը, բայց տեսեք ինչն է խնդիրը։ Դուք Vector Plus-ում իրավաբանական անձի ավտո չունեք, դուք ունեք հաշվեկշիռ, որտեղ գիտեք ինքը ձեզ պարտք է թե պարտք չի, բայց կոնկրետ որ մասով է պարտք չգիտեք։ Այ երբ որ դուք կհամոզվեք, որ ինքը ձեզ 20 թվականի վերջի աչոտը բերել է ու ինքը էլ ձեզ պարտք չի, այդ դեպքում ինքը 21 թվականին կարող կոնկրետ գույքի վրա դնեք, որ այս իրավաբանական անձը պարտք չունի։ То есть այդ կանաչ պտիշկեն դնեք։ Իսկ 21 թվականից սկսած, այստեղ երկակի խնդրեմ կա։ Մեկը, որ օրենքը ասում է, օտարման դեպքում կարող է մի ավտոյի համար զրոյական տրվի, то есть մի ավտոյի պարտավորությունները մարելու դեպքում դուք այդ զրոյականը տաք։ Բացի դրանից 21 թվականից վերանում են հաշվետվությունները, որոնք ներկայացնում են կիսամյակային ձեզ, եւ դուք եք հաշվարկում իրանց պարտքը եւ դուք եք ներկայացնում իրանց, թե իրանք ձեզ ինչ են պարտքը։ То есть դուք իրանց հետ վերաբերվում եք մոտարապես ոնց որ ֆիզիկական անձանց հետ, բայց ձեզ երևի պետք է ինչ-որ խմբակային անդորագրերի բանի հնարավորություն տալ, որը հիմա մշակում ենք։ Այսինքն եթե մենք այդ իրավաբանական անձին یا բոլոր գրանցումների մեջ հարկային կոդը ճիշտ եղավ, մենք մի հատ տեղեկանքի մեջ ձեզ կտանք, թե ինքը ինչա պարտք ձեր համայնքին։ Ուղղակի իրավաբանական անձանց գույքերը, այսպես ասած, հարկային կոդ չունեն, հա, ոնց որ ֆիզիկական անձանց 12 նշանոց կոդ չունեն։ Դրա համար եմ հարցնում, ոնց ենք համադրելու առանց կոդերի։ Ուղղակի ճիշտ ենք դնելու վերջ։ Իրոք։
Ենթադրենք այս, հա, այս գույքը։ Այստեղ ձեզանից կոդ տեսեք չեմ հարցնում։ Ուղղակի հարցնում եմ, դուք գիտեք պարտքա թե չէ։ Այս գույքը հարկը մարված է վեկտոր պլյուսի համակարգում թե ոչ։ Եթե այո, սխմեցիք այս գույքը կանաչեց ու կարաք հետը գործարք անեք։ Եթե ոչ, ինքը պարտք ունի վեկտոր պլյուսում, ուրեմն या պարտքը մարեք վեկտոր պլյուսում, ձեր վարչարարությունը արեք ոնց որ ձեզանից օրենքն է պահանջում։ Շնորհակալություն։ Իրավաբանական անձանց հետ կապված Աբովյան համայնքից է։ Մենք ծրագրում նայեցինք, փոխադրամիջոցները լցված էր մեզ մոտ։ Այո։ Կազմակերպություններ կան, որ կրկնակի, երակի անգամ գրանցված են։ Այո։ Յուրաքանչյուր այդ գրանցման տակ բոլորի փոխադրամիջոցներն են նույնական։ Մի հատ կազմակերպության անուն կասեք, հիմա որպես օրինակ նայենք։ Հիմա ասեմ օրինակ Սուարձի բաժնետիրական ընկերության հայաստանյան մասնաճյուղ։ Այդ կազմակերպությունը Ոնց մի հատ նորից ասեք։ Սուարձի բաժնետիրական ընկերության հայաստանյան մասնաճյուղ։ Սուարը, Դի։ Նայեք, 7 անգամ գրանցված է, 7 Հա, ես դες բացատրեմ ու ասեմ բարելավումը սրա ոնց է լինելու։ Տեսեք, մենք տվյալները մշակելիս նկատել ենք, որ հարկային կոդի հետ եւ անվանման հետ կարա տարբերություններ լինի։ Այսինքն, այստեղ գրած լինի ոչ թե Սուարդի ու այլ ուրիշ բան, բայց Սուարդի կոդը գրած լինի եւ որոշեցինք մենք իրանց տարանջատել հետեւյալ ձև։ Հարկային կոդը, եթե անունը բռնում է, իրանց խմբավորել մի հատ փաթեթի մեջ։ Բայց այս վերջի մեր փորձից ելնելով մենք կվերցնենք հարկային կոդը ու եթե հարկային կոդը 8 նիշա ծախ թիվա Իան այս բոլորը կմիավոր Բայց այս ներքևի մի հատ Սուարդի բեմ, այս մեկը որ չունի հարկային կոդ ու ենթադրում է մեր ունի գույք, այս երկու ավտոն կմնա այդ ցուցակից դուրս։ Այս երկու ավտոյի խնդիրը լուծման կլինի գային դիմում գրել եւ իրանց ասել այս հարկային կոդը ավելացրեք այս երկու ավտոյի գրանցման տակ կամ այս մարդկանց ղրգել գայի ասել մի հատ վերագրանցվեք նորմալ որ կոդը գա։ Հիմա ենթադրում եմ մի հատ թեթև մեխանիզմ կմշակենք, որ գային դուք դիմեք եւ ոչ թե հարկատուն, որը ծախսերի դեմ կառնել, եթե գնա գայի։ Բայց այս մնացած բոլորը կհավաքվի մի տեղից կտեսնեք, այս մոտակա մի քանի օրը։ Լավ, բարի։ Կներեք, ենթադրենք մի մեքենա գրանցված է 17 թվին, բայց վեկտոր պլյուսի բազայում չի եղել, ես գրանցում եմ վեկտոր պլյուսում, նոր ծրագրում հայտնվելու է։ Նոր ծրագրում, եթե գայում այդ ավտոն տվել, տեսեք, մենք ունենք մոտարապես մի 4700 ավտո, որը չենք կարեցել գայից իմպորտ անել։ Դա այն ավտոներն են, որոնք գային հստակ չի կարեցել ասել ինչ որ X տվյալներ պարտադիր, որոնք մեզ պետք են, ասենք, որ համայնքին է պատկանում այս ավտոն։ 5 գրանցումը այդ տվյալ ունեն, իրանք գիտեն, ուղարկել են, ուղղակի 17 թվի աշխատողը չի գրանցել, ես նոր գրանցում եմ վեկտոր պլյուս։ Հա, մեր մոտ այդ ավտոն 99%-ով կլինի, եթե չլինի, պետք է դիմեք, մենք էդի ուղենք, որ ինքը հայտնվի։ Ահա, շնորհակալություն։ Ընտրեմ։ Մի հարց էլ էլի, այդ ձեր ասած նույնականացումը, որ ասում եք զրոներն ու գերավճարներն են լինելու։ Իսկ պարտքերի մասով մինչև բնակչի ներկայանալը մենք բոլորին պետք է նույնականացնենք, թե ընթացքում ով եկավ իրանց։ Տեսեք, այդ ֆայլերը ձեր ներմուծելու ժամանակ մենք ինքնաշխատ որոշ մասը կնույնականացնենք։ Պրոստը մեր նույնականացման համար անհրաժեշտ է, որ դուք VIN կոդը ճիշտ գրած լինեք, տիրոջ անուն ազգանունը ճիշտ գրած լինեք, ավտոյի համարը ճիշտ գրած լինեք եւ ամսաթվերը բռնի գրանցման։ Իսկ եթե VIN կոդը անցկացված չի, Եթե VIN կոդը անցկացված չի ոչ մի գույքի վրա, ուրեմն ձեզ սպասվում է մոխրոտիկի աշխատանք։ Այսինքն մենք հերթով պետք է անցկացնենք։ Հերթով այն վեկտոր պլյուս ֆինանսական բաժնում մի հատ վեկտոր պլյուս բաժին կար։ Կամ մարդուն սպասարկելուց այդ կոդերը գրելով, կամ այդ վեկտոր պլյուս բաժնում մեկին նստացնեք, սկսի նույնականացնելով գնալ։ Հասկացա, այսինքն պետքա բոլորը բռնի, որ լինի, թե չէ, պիտի առանձին Եթե չբռնեց, հա, եթե չբռնեց չենք կարենա տեղափոխենք, то есть մենք կհամարենք, որ մենք չենք կարա ձեզ թողենք, դուք թիվ գրեք ուղակի գերավճար, դա ճիշտ մոտեցում չի լինի։ Հասկացած։ Մեր համար դա հավաստի տվյալ չի լինի, որ գոնե պետքա վեկտոր պլյուսում այդ գումարը ինչ որ ձև արտացոլված լինի։ Բայց մենք հասկանում ենք, որ վեկտոր պլյուսում այդ գումարը կարա որոշակի պարբերությամբ փոփոխվի ձեր վերահաշվարկների պատճառով ու մենք հնարավորություն ունենք որոշ պարբերականությամբ այդ ֆայլը նորից գցել եւ նոր տվյալները վրայից անցնել։ Այսինքն մեր մոտ էլ այդ գերավճարի
վերահաշվարկը ոնց որ անել։ Նորից կգցեք, նորից կվերահաշվարկի։ Մեքենաներ կա, որ վին-կոդ չունեն ընդհանրապես եւ այդտենց խնդիրներ կարա էլի լինի ընթացքում։ Դե ձեռքով կկպցնեք, մի անգամ կպցնեք կոդը կոդին, մյուս անգամ էլ կարիք չի լինի անելու։ Մենք ֆայլը բերելուց արդեն այդ պատմությունը պահած կլինենք։ Հասկացա։ Ներեցեք, էլի մի հարց կարելի է։ Հա, իհարկե։ Մարդ կա, որ դեկտեմբերին մահացել է, բայց զրոյական է հիմա ուզում։ Այս ծրագրով կարող ենք մահացածի անունով վճարում տալ։ Ենթադրում եմ, հա, տենց էլ կլինի։ Եթե գայում եւ կադաստրում չի վերագրանցվի այդ գույքը, մեր համար այդ մարդու վրա է այդ պարտքը։ Այսինքն մահացածի անունով հանդիստ կարող ենք զրոյական տեղեկան տրամադրել։ Սենց ասեմ, այտենց դեպք հələ չեմ ունեցել, որ ձեզ հստակ ասեմ, տեղ խնդիր չեք ունենա, բայց ենթադրում եմ, որ խնդիր չեք ունենա, այո։ Կարևոր կլինի, որ նկարագրված լինի գույքը, որ այդ գույքը պարտք չունի։ Եվ մեկ հարց եթե կարելի է, մենք խոշորացված համայնք ենք 4 բնակավայր։ Այո։ Օպերատորները ո՞նց են աշխատել կենտրոնի հետ, որ կարողանան տվյալները տեսնեն։ Բոլոր բնակավայրերում համակարգիչ կա։ Այո, իհարկե։ Իրանց կարակ տակ օգտվող, ես չգիտեմ, իրանց դուք թողում եք անդորագիր մուտք անել, թե դուք կենտրոնացված եք դական։ Իրանք օրինակ վեքտի ժամանակ միայն տեսնում էին չափսը, ես մուտք եմ անում անդորագիրը, նոր իրանք զրոյականը կարողանում են հանել թարմացումից հետո Գրիշա Խաչատրյանի ծրագրով էլի։ Մի հատ նորից ասեք, չհասկացա։ Vector Plus-ը եւ Գրիշա Խաչատրյանի ծրագիրն է, չէ՞, ՀՏԿՑ-ը։ Դրանով ենք մենք աշխատում։ Թարմացում տալով բնակավայրերը տեսնում են, ասենք, վճարում կատարած, կարողանում են զրոյական տեղեկանք հանել, տրամադրել։ Հիմա ոնց ենք անելու, որ իրանք տեսնեն։ Կարակ օգտվողներին իրանց տակ մենակ իրանց բնակավայրի մակարդակում իրավասություն եւ թողեք մուտք անել անդորագիր մեր ծրագրով եւ տալ զրոյական տեղեկանք։ Այդ իրավասություն տալու ձևը կասեք, թե դուք եք տալու։ Իրավասությունը այս պայն մենք կտանք, բայց մենք ձեր ադմինիստրատորին մոտակա երևի մի 15 օրվա մեջ կվերապատրաստենք ու մի հատ օգտվող ունենք ցանկացած համայնքի համար, որը կառավարիչն է տենց բաների, այսինքն ինքը ֆինանսական մասերի հետ կապ չունի, չի կարա ոչ մի բան անի, բայց ինքը կարա օգտվողներին իրավասություններ տալ եւ հանել։ Իան կտանք, ինքը իր հետ կաշխատեք, իան պրոստը պետք է բացատրենք ինքը ինչ պետք է անի, որպեսզի չխառնվի այդ իրավասությունները։ Ու եւս հիմա կա որոշակի իրավասություններ, որոնք ճիշտ բաժանած չեն, օրինակ անդորագրի խմբագրելն ու անդորագիր ջնջելը, անդորագիր մուտք անելը մի քիչ ոնց որ նույն մարդու տակ է գնում։ Դրանք կտարանջատենք, նոր կսկսենք ձեզ տալ այդ հնարավորությունները։ Մի հարց կարելի է։ Այո։ Ուրեմն ես բաների հետ գրքերի կանխիկ վճարումների անդորագրերի հետ է կապված հարցս։ 5 գիրքը օգտագործվելու է 2021 թվականի վճարում ընդունելու համար։ Ձեր գրքերը բանի անդորագրերի։ Անդորագրերի։ Հա, 5 գրքերը կօգտագործեք 20 թվականի համար։ Նոր գույքատեսակի համար ճիշտն ասած, այս պայն ես չգիտեմ տարածքային կառավարումը ինչ է որոշել անել, ինչ ձևի տպագրություն։ Այդ ինձ թվում է մեր տարածքային կառավարման նախարարության գործընկերները կմիանան լրացուցիչ կհայտնեն, եթե կա վերջնական որոշումը, կամ եթե չկա, լրացուցիչ հետո կտեղեկացնեն ոնց է աշխատելու։ Կանխիկը մեկը 10 օր դեռևս չի լինելու մեր համակարգում, իսկ հին համակարգում ինչ ունեիք, դրանով կարաք աշխատեք, ոչ մի խնդիր չկա։ Շնորհակալություն։ Մի հարց կարելի է։ Այո։ Մեր համայնքում անդորագրով հողի հարկի վճարում են անել։ Այո։ Այսինքն գրքով։ Դա սխալ է 2021-ի համար։ Ճիշտ է, համակարգը չունենք, ծրագիրը չունենք, բայց հարկատուն գիտի իր հողի չափը եւ վճարում արել, կտրոնը վերցրել է գրքով։ Որ տարվա համար։ 21 21 թվականում հողի հարկ գոյություն չունի, ժողովուրդ։ Իսկ եթե գիրքը դեռ անհայտ է փոխվում է, թե չէ, այդ դեպքում ոնց ենք անելու։ Գրքերի մասով չեմ կարող ասեմ, հեսա կխնդրենք պարոն Մանուկյանը, եթե ունի պատասխան կամ կասի ոնց է կարգավորվել։ Մեկ էլի մի հարց ունի, պայմանագիր կնքելու հետ կապված, դե բյուջեով նախատեսվում է, չէ, որ գումար է նախատեսվում։
Ինչի համար։ Ծառայությունների վճարման դիմաց։ Օրինակ Vector Plus-ի հետ պայմանագիր տարվա համար դուք մեր հետ ոչ մի ֆինանսական խնդիր չունեք։ Այսինքն Vector Plus-ին փոխանցումա լինելու է։ Այո, դուք Vector Plus-ին փոխանցեք, Vector Plus-ի հետ աշխատեք, ոնց որ միշտ աշխատել եք նույն ծավալով։ Ենթադրում եմ դրա համար է ձեզ տարածքային կառավարումը լրացուցիչ արդեն ասել է նախորդ տարի։ Այս տարվա մեջ դուք մեր հետ ոչ մի ֆինանսական խնդիր չեք ունենալու։ Եվս մեկ հարցա վճարումների հետ կապված տեղություն։ Ժողովուրդ մի րոպե լսենք գրքերի համար, որտեղ հարցերը շատ են։ Մենք պարոն Սարգսյանի հետ հարցով մի անգամ էլ եղավ։ Խնդրում եմ հարգելի գործընկերներ, գրքերի հետ նման հարցերով մեր համայնքային բյուջեների բաժին ունենք, կամ մարզպետարանի միջոցով, կամ անմիջապես իրանց դիմեք, իրանք են զբաղվում այդ տարեկան գրքերի, տանդորագրերի տպել եւ այլն իրենք են։ Մենք միայն այս էլեկտրոնային համակարգի կազմակերպման ներդրման հարցերով ենք, ֆինանսական եւ մնացած հարցերով չեմ կարող ասել։ Փորձեք մարզպետարանի միջոցով կամ անմիջականորեն ճշտել այդ հարցը։ Հարց կարելի է։ Այո։ Օրինակ մարդիկ գալիս են ասում են, որ գայի պայմանավորված են այսինչ օրը, որ պետք է զրոյական տանեն, ու այս շրջանը շատ զբաղված շրջան է, որ հերթը հասել է իրանց, բայց քանի որ զրոյական չենք կարող տալ, մի խոսքով ահագին խառնաշփոթ էր եւ զանգեցինք գայի, ասեցին, որ եթե դուք գումարը վերցնեք ու թղթով գրեք ձեռագիր այսինչ, մենք կտանք այդ արքու վաճառքախոտանա գործողությունը կանենք, նույնը կադաստրն է ասում։ Տվել եք արդեն այդ տեղեկանքները։ Տվել ենք, բայց ուզում ենք իմանալ։ Դե սպասեք կանխիկի մասը կաշխատի, կանխիկով մուտք կանեք դրանք մեր համակարգի։ Բայց նոր հաշվեհամարով է գնացել լրիվ։ Եթե դուք չունեք փոխադրամիջոցի նոր հաշվեհամար չունեք։ Նոր հաշվեհամարը մենակ անշարժ գույքի համար է։ Չէ, տեսեք։ Կլինի ես մի հատ հարցը հասկանամ, նոր մյուս հարցը տակ։ Եկեք այս ոնց որ շատ մարդ է շփոթվել, եկեք մի հատ նորից բացատրեն ձեզ։ Տեսեք, ես հիմա ուղղակի մի բան էի ուզում իմանալ, ես որ տվել եմ այդ, դա սխալ չի համարվում փաստորեն, որովհետև դա մեր գանձապահը վերցրել է իր սեյֆումը, բայց ինքը գրքով անդորագրով է։ Ես ոնց հասկացա, որ պետքա մարդիկ ամեն մեկը իր հաշվեհամարով փոխանցած լինի ու ճիշտ ամսաթվով։ Հիմա որ 3 մենք վճարում ենք վերցրել մեր անդորագրի համարով, մեր չեքով, ոնց որ Vector Plus-ն է ընկանում։ Կարա մուտք անենք հետագայում, հետո։ Դա եմ ուզում հասկանամ։ Հիմա ես այդեն շտաբ դեպքերին կարամ օգնեմ մարդկանց, թե դա սխալ է համարվում։ Եթե որոշվի, որ այս հին անդորագրերի գրքերը նաև կգործեն նոր համակարգում, խնդիր չեք ունենա։ Եթե կպարզվի, որ նոր գրքեր է առաջանալու 21 թվականի համար եւ հին գրքերը գործելու է մենակ մինչեւ 20 թվականը, այդ դեպքում ենթադրում եմ այդ անդորագիրը ստիպված եք լինելու ինչ որ ձեր չեղարկել, նոր անդորագիր գրել նույն գումարով, պրինցիպելի կատաստրոֆա ձեր մոտ չի լինի։ Այսինքն հնարավոր է։ Պետք է որ հնարավոր լինի, հա, երկու տարբերակով էլ ինչ որ մի լուծում կլինի ձեր համար։ Իսկ եթե այդ կոնկրետ հիմա մեկ այլ տարբերակով եմ ասում, եթե գիրքը չկա, իրանք միշտ բանկով են մուտք արել վճարը։ Այսինքն անդորագիր չի, մեր պես չի էլի, որ կասարի։ Եթե գիտեք գումարը ինչքան է հստակ, որ 0 կանգնի իա պարտքը, ուղարկել եք բանկ, անդորագիրը բերել է բանկային, դրել եք սեյֆի մեջ, այդ անդորագիրը հանգիստ մուտք կանեք ու ձեր գործարքը ճիշտ կլինի։ Այսինքն կարելի է։ Մի րոպե մի հարցը տեսնեմ պարզ եղավ, հարց կա էլ։ Այո, հարցն եմ ես։ Շնորհակալություն։ Ուղղակի հիմա տեսեք, ես Արարատ գյուղի բազայի կառավարիչն եմ։ Ինձ Արարատ քաղաքից օրինակ այս պահին զրոյական է պետք, որոնք 3 դասընթացի են եղել։ Ես հիմա իրանցից զրոյական եմ ուզում, այս նույն տարբերակով ասում եմ, ես sense տվել եմ, ինձ ասում են ճիշտ է։ Հիմա ես եմ ձեզանից ուզում, իրանք ասում են մենք 3 դասընթացի ենք եղել, այս նույն դասընթացը, որ հիմա մենք ենք։ Իրանք ասում են, որ մեզ ասել են, որ դա սխալ է։ Մենք պիտի հիմա ոչ մի գործողություն չանենք, միջև ծրագիրը վերջնական պատրաստվի։ Ես sense ասեմ, եթե ծայրահեղ չի մի արեք, թե չէ հետո կխառնեք ուղղակի։ Այսինքն եթե դուք հիմա մի 100 վճարում ընդունեք, հաստատ հետո հաշվելու եք պոչը պոչին չի գալու, էլի, հետո չէ, 100 չէ, բայց այդ տենց կարևոր դեպքեր, օրինակ, այս հենց այս պահին մարդ կա, որ պետքա երկրից դուրս գա ու արագ շտապ գործողություն պետք է անի։ Ասենք ուզում եմ իմանալ, կարանք սենց օգնենք այդ դեպքում, թե չենք կարա։
Կարակ դուք իրան պարտքի या կազմը տակ 21 թվականի համար ինքը առանձին մի հատ անդորագրով վճարի, անդորագիրը փակեք սեյֆի մեջ, սպասեք ծրագրին միանալու, հենց միանաք այդ տվյալը մուտք անեք համակարգ։ Այդ դեպքում սխալ արած չեք լինի, բայց եթե մի հատ տեղեկան տվել եմ ավել գումարով եմ հաշվել ու իրանց ասել եմ։ Բայց դուք մի վճարում եք իրանց տվել, թե մի հատ հին, մի հատ նոր։ Այդ է սա խնդրումը։ Հա, եթե մի հատ տվել ենք բանկում վճարում են արել։ Բայց մի հատ հետո ոնց եք բաժանելու։ Ես ձեզ օրինակ ասեցի, ասենք 5020 թվականին։ Համ 21 թվի Այդ է խնդրեմ ունեք։ Այդ բաժանումը շատ հեշտ է, մի անհանգստացեք, կարակ բաժանեք կլենտրեժերով, մի անհանգստացեք։ Ոչինչ, եթե արել եք այդ սխալը, կուղեք։ Հեշտ է անելը։ Ներեք, այդ որ ասում եք հաշվի համարների մեջ։ Այդ որ ասում եք կարակ բաժանեք, այդ դուք համոզված ասում եք գիտեք ձևը, ես որտեղ Այո, գիտեմ ձևը, դրա համար եմ ասում, կարան գումարի ներքին փոփոխություն անեն հաշվի համարներին հանգիստս այդ գումարը։ Այդ հարցին ես չունեմ պատասխանը, եթե համոզված եք, սենց ասեմ, ես իմ պատասխանատվությունը չի վերցնի։ Կներեք, հարց կարելի է։ Այո։ Իսկ մոտավոր ինչ ժամանակի մասին է խոսքը, երբ կկարողանան քաղաքացիներին սպասարկել, կոնկրետ զրոյական տեղեկանքների մասին է խոսքը։ Որ տեսեք ծրագիրը ձեր համար պատրաստ է, մենակ անշարժ գույք է սպային չկա մարզերի համար լցրած, հետո այս երկու օրը լցնելով կգնանք։ Բայց ավտոների մասով դուք ձեր միակ խնդրումը օգտվող ունենալն է ու մտնելն է համակարգը, օգտվողի անուն եւ գաղտնաբար։ Բնակավայրերի համար, բնակավայրերում ոնց կարան զրոյական տեղեկանք տրամադրեն, եթե նախորդ տարիներից գոյացած պարտք կա։ Բայց դուք ասում եք իրանք տեսնում են հին պարտքը։ Իրանք հին պարտքը տեսնում են, չէ՞։ Հա, հին պարտքը տեսնում են, բայց խոսքս վճարումներ գրանցելու մասին է։ Բնակավայրերի օպերատորները նախկինում Vector Plus համակարգում վճարումներ գրանցելու իրավունք չեն ունեցել։ Հիմա, եթե մենք ձեր համակարգով, ոնց որ դուք նշեցիք, ադմինիստրատորը շնորհի նրանց իրավասություն վճարումներ մուտքագրելու ձեր համակարգում, իսկ այդ դեպքում ոնց է լինելու Vector Plus-ի մասով։ Vector Plus-ի մասով ոնց կա, տենց մնալու է, ոչ մի բան չի փոխվելու։ Մեր համակարգում դուք կարաք յան այդ իրավասությունը տաք, կարաք չտաք։ Այդ ձեր որոշելու խնդիրն է։ Պարոն Սարգսյան, դուք ես էլ մենք վճարումների, իսկ վճարումների պատմությունը նոր համակարգում երևալու է։ Նոր համակարգում նոր վճարումների պատմությունն է երևալու։ Հինը չի երևալու։ Եվ ամբողջ գանձապետական համակարգի մուտքերը, համ հինի, համ նորի։ Դες ինչ որ 21 թվականում մուտք ա եղել այդ հաշվի համարների վրա։ Հա, հասկանալի։ Պարոն Սարգսյան, մի հարց կարելի է։ Ներողություն եմ խնդրում, էլի մի հատ հարց տամ ես։ Հա, լսենք ընկերոջը, հա։ Հա, Արագյազի համայնքապետարանն եմ ներկայացնում Արամ Խոբյան, հիմա տեսեք ինչ հարց է, մեր մոտ խոշորացած համայնք է։ Այո։ Եվ փոխադրամիջոցների համար մենք ունենք մեկ միասնական հաշվի համար։ Այո։ Նորից այդ ձև շարունակենք մեկ հաշվի համարը մուտքեր անենք։ Շատ լավ եք արել, դա ավելի հեշտացնում է ձեր աշխատանքը։ Այդ իմ առաջին հարցը, շնորհակալ եմ դրա համար, երկրորդ հարցը, որոնման դաշտում անունները կամ ազգանունները կիսատ գրելու դեպքում չի բերում, էլի հնարավոր է այդ էլ ակտիվացնել։ Չէ, բերում է, տոկոսն է կարակ գրեք, փորձեք։ Տոկոսով կբերի։ Այո։ Առանց տոկոսի է, որ կիսատ գրեք կբերի։ Մենակ ատարը գրեք, նույնիսկ լիքը բան կբերի։ Տեսեք։ Եթե կարող տոկոսը գրեմ, կարող բերի, ուղղակի տոկոս չի գրել։ Երբ որ սու ես գրում, որտեղ սուկը։ Ֆիզիկական անձը փորձեք կազմակերպությունում վերում է։ Հա, կարող է, ֆիզիկական անձը չեն փորձել, բայց ենթադրում եմ նույնը պետք է լինի։ Տոկոսը գրեմ, կներեք։ Չի բերում, ես եմ փորձել։ Տոկոսը գրեք, հա, կարող է։ Երրորդ հարցը, պարոն Սարգսյան, ներողություն եմ խնդրում, մի հատ գրի եմ արել, որ այդ հարցերը ասեք, ոչինչ։ Առցանց վճարումը հնարավոր է թողնել համայնքի որոշման վրա, այսինքն համայնքը որոշի բանկին տա այդ լիազորությունը, թե ոչ։ Այդ ենթադրում եմ տարածքային կառավարման նախարարության մակարդակի որոշում է, ոչ թե ընկերության։ Համայնքները այդ քննիները կունենան, երբ որ բնակիչը գալիս է համայնք եւ փոխադրամիջոցի համար տեղեկանք կա տանում զրոյական,
Մեզ համար առիթ է, որ Իրանից նաև գանձենք հողի հարկի եւ այլ պարտավորություններ։ Ընդունում եմ, ձեր աշխատանքի տեսանկյունից օգտակար է, բայց մարդու իրավունքների սահմանափակումի տեսանկյունից այդքան էլ օգտակար չի։ Բայց այդ բալանսը իմ որոշելու խնդիրը չի։ Ես նախապես ասեմ, տարածքային կառավարման նախարարությունը կասի դա ոնց է պետք անել։ Իրանց հետ է պետք բանակցել։ Հաջորդ հարցը տեղեկանքները ստորագրվում է գլխավոր մասնագետի կողմից եւ հաստատվում է աշխատակազմի պեչատով, հա։ Այս պայն տեղեկանք տպողի անուն ազգանունն է տակը գրվում, եթե ուրիշ առաջարկներ կա, պետք է ասեք, փորձենք իրագործել, բայց ինձ թվում է, եթե տեղեկանքը տպել է ինչ-որ մեկը, ինքը հնարավորություն կարա տակը երկու ստորագրություն լինի։ Մի հատ իրանը, մի հատ պետինը։ Հա, առաջարկությունը կլինի, որ նաև պետին։ Հա, սենց ասեմ, օրինակ Երևանում հենց օպերատորը տեղում տպում շտամպը խմբում տալիս է, ձեր դեպքում աշխատանքի կազմակերպումը մի քիչ այլ ձևով է արվում, պետք է տեսնենք ոնց ենք հարմարեցնում, բայց որ շատ չտարբերվի մեկը մյուսից էլի, որտեղ հաշվի առեք ծրագիրը միասնական է ամբողջ Հայաստանի համար։ Հասկացա, մեկ էլ բանոց ասեմ, որ վճարման ժամանակ կոդ է տրվում, չէ՞, վճարման նպատակ դաշտում, որ ընդ բանկը գրի։ Այո, տեղեկանքի տակ այդ կոդը մենք տալիս ենք հիմա։ Այդ կոդը տրամադրում են որ տան։ Ես արդեն երևի 2 օր արդեն աշխատում եմ նոր ծրագրով։ Շատ շնորհակալ եմ այս կազմակերպիչներին, այս ծրագրի ղեկավարությանը, շատ հարմար է, շատ հաճելի է։ Եվ մի հատ էլ հարց ու վերջ, գիտեմ շատ են սպասում հարց տվողները, եթե այդ կոդը, գույքի կոդը սխալ մուտքագրենք այս նոր ծրագրով, վեկտորում գոյություն ունեցող կոդը սխալ մուտքագրենք, համակարգը չի անում։ Համակարգը ստուգում է միայն հետևյալը, որ ինքը սկսվի 1-ով եւ լինի 12 նիշ։ Մենք չունենք ձեր ճիշտ կոդերի ցուցակը եւ չենք կարա տեղում վալիդացիա անենք այդ կոդը գոյություն ունի թե չէ։ Բայց այսինքն դուք մի հատ լրիվ ֆիկտիվ կոդ եք արագ գրեք եւ անցնեք առաջ, բայց մենք առաջի երթին մենք դա լոգավորում ենք, մենք գիտենք որ դուք այդ կոդը մուտք եք արել, վաղը եթե խնդիր լինի կգտնենք այդ ով է մուտք արել։ Երկրորդը ձեզ դուք ինքներդ կզրկեք ավտոմատ համակցման հնարավորությունից Vector Plus-ի տվյալները բերելուց, եթե սխալ կոդ մուտք անեք։ Մեկ էլ համայնքներին կամ կիսամյակային կամ երամսյակային կամ էլ տարեկան տրվելու է ինչ-որ մի բազային արդյունք։ Հա, հաշվետվությունների մասը հիմա մշակվում է, այս պայն ամփոփում ենք թե ինչա պետք առաջի շրջանում որ լինի հաշվետվությունների տեսանկյունից։ Մի հատ ապարկա ցուցակ ինչ որ բազային սարքել ենք, բայց ինքը պետք է լրամշակվի, որ ձեր կողմից պիտանի լինի, ձեզ օգտագործելու տեսանկյունից։ Հա, ասեմ ձեզ, ինչն է մեր խնդիրը, որ չենք վերջացնում այդ հաշվետվությունները։ Մենք սպասում ենք այս կադաստրը վերջնական մուտք անենք, ունենանք ամբողջական տվյալներ բոլոր համայնքների համար, համ կադաստրի, համ փոխադրամիջոցների համար, ու իա բազայի վրա արդեն այդ վերջնական ձևավորենք այդ հաշվետվությունները, որոնք դուք կարաք ձեր պլանավորման, վերապլանավորման եւ ընթացիկ աշխատանքները կազմակերպելու համար օգտագործեք։ Կներեք, իսկ 2020 թվականի դեկտեմբերից կադաստրից տվյալները եկել, դա Vector Plus-ում ենք չէ՞ անցկացնում, դեկտեմբերին է տվյալները։ Դեկտեմբերի տվյալները, դեկտեմբերի եթե վերջի տվյալներն եք ասում, դա նույնն է լինելու, ինչ որ մենք մուտք ենք արել մեր համակարգ, դուք Vector Plus-ում ձեզ այդ պետք է նրա համար, որ դուք ձեր հաշվարկում, ասենք օտարված գույք կա բան կա, դուք Vector-ում որ իմանաք դա օտարվել է ու էլ չկա 21 թվականում, իհարկե դա ձեզ պետք է։ Հա, այսինքն դեկտեմբերի տվյալները անցկացնենք 20 թվին։ Այո, դուք ասեք։ Բարոս, մեկ էլ ինձ հարկավոր է որ դուք ասեք որ սաղս էլ լսենք էլի։ Հիմա անշարժ գույքի դեպքում հաշվի համարները ոնց են ամեն բնակավար իր հաշիվն ունենալու թե կարա լինի փոխադրամիջոցի նման մեկ հաշվի համարով։ Ժորդ, մենք հիմա մուտք ենք անում ֆինանսների նախարարության կողմից տրամադրված հաշվի համարները անշարժ գույքի համար։ Ձեր բոլոր սիստեմայի մեջ ձեր տեղը, ձեր համար։ Հա, ես ոնց նկատել եմ, որտեղ որ եղել է նախկինում հաշվի համարներ, որոնք բնակավայրերով են եղել, Ֆիննախը տրամադրել է բնակավայրերի համար, որտեղ մի հատ է եղել ամբողջ համայնքի համար այդ ձև է տվել։ Ինչ որ լոգիկա չեմ տեսել, բայց ինքը ոնց տվել է, մենք տենց մուտք ենք անում։ Այդ դուք կարաք դիմեք լրացուցիչ հաշվի համարներ ուզեք, մենք դրանք էլ հաշվի առնենք վաղը մյուս օր։ Այսինքն եթե չբավարարի, էլի։ Ասում եմ լոգիկա չեմ տեսնում, բայց ֆինանսների նախարարությունը ոնց
Ներեք, իսկ ասեք ինչ ա լինելու Vector Plus-ում գոյացած գերավճարների հետ։ Ենթադրենք մարդը 21 թվականի համար Եթե խոսքը գնում է հողի եւ բանը շինությունների հարկի համար, դա անշարժ գույք չի, դա հողի հարկա եւ շինություններն է։ Դրանք պետքա վերադարձնենք։ Մենք դրանց հաշվանցման մեխանիզմը չունենք դրած։ Եթե խոսքը գնում է փոխադրամիջոցների համար, ես ձեզ ենթադրում եմ պատասխանել եմ դրա համար, եւ եթե հարցը գնա իրավաբանական անձի գումարների համար, այդ հարցին այս պահին պատասխան չունեմ, բայց արագ լուծումը կլինի եւս վերադարձնել եւ նորից ընդունել։ Իսկ կասեք, խնդրում եմ, էլի կհստակեցնեք բնակավայրերի օպերատորներին այդ իրավասությունները շնորհելու մասով։ Կներեք, շինության ու հողերի գերավճարները ըստ օրենքի վերադարձնել չի կարելի, մենակ մեքենաներին էլ կարելի նորա փոխվել, հա դա։ Ցանկացած գերավճար օրենքին համապատասխան եւ կառավարության որոշում կա հատուկ ավել վճարած գումարների վերաբերյալ։ Խնդրում եմ ծանոթացեք, այնտեղ ամբողջ ընթացակարգը նկարագրած է, ոնց դա կարելի է անել։ Ներեցեք մի հարց եւս, հա։ Այո։ Համայն գերավճարների մասին խոսվեց, ես ուզում էի ֆիզիկական անձի, իրավաբանական անձի գույքի գնման դեպքում այնտեղ օրենքում կետ կա, որ ֆիզանձի պարտավորություններն անցնում են իրավաբանական անձին ու Vector Plus-ն ուներ այդ հնարավորությունը տեղափոխելու։ Ճիշտն ասած, նոր օրենքում նման բան չեմ նկատել, կարող է բաց եմ թողել, մեր ծրագրում տենց բան չկա։ Ապրիլ ամսից չի գործում 20 թվականի։ Այդպես է թվում է։ Հստակեցրեք, էլի խնդրում եմ բնակավայրերի օպերատորների հետ կապված, որովհետև էլի եմ շեշտում, մենք խնդիր ունենք քաղաքացիների։ Ինչ է նշանակում բնակավայրերի օպերատորը։ Դուք ուզում եք, որ իրանք անդորագիր տան, թե բան մուտք անեն, թե չանեն։ Ենթադրենք, եթե անդորագիր իրանք մուտք չանեն, կկարողանան իրանք զրոյական տեղեկանք տրամադրել։ Չէ, չեն կարողանա իհարկե։ Եթե մուտք չանեն, կնշանակի, որ այդ գումարը դուք չեք հաշվանցել, չեք հաշվարկել։ Եթե այդ գումարը մուտք չեք արել համակարգ, զրո չի առաջանա տեղեկանքի տեսքում։ Եթե իհարկե այդ զրոյական տեղեկանքը ինքը ձեռքով չգրի։ Կամ մի հատ բլանկի վրա։ Ուզում եք, որ իրանք մուտք անեն ու կարողանան զրոյական Եթե ուզում եք, ես ձեզ ասեցի, մեր համակարգը հնարավորություն է տալիս համ միայն տեսնել տվյալները, համ նաև տպել եւ մուտք անել բաներ, անդորագրեր։ Այսինքն բնակավայրերի օպերատորներին դուք եք տալու այդ իրավասությունը։ Նու այս պահին մենք կտանք, կասեք ոնց, եթե հարց կլինի, հա, եթե կկարծեք, որ սխալ ենք արել մի բան, եթե եւ հետո երբ որ ձեր ադմինիստրատորները, կառավարիչները կստանան իրանց պարոլները եւ կիմանան ոնց է պետք դա կիրառել, իրանց միջոցով դա կանեք, ոչ մի խնդիր։ Իսկ կներեք մի հարց տամ, էլի, քաղաքացին արք ու վաճառք արել ու իրան պետքա 20 թվականով զրոյական տեղեկանք։ Մենք դեռ չունենք Աբովյան համայնքն է անշարժ գույքի բազան։ Ես իրավունք ունեմ Vector Plus-ով տեղեկանք տամ, որ 20-ով ինքը զրոյ է։ Դուք 20 թվականի համար մենակ Vector Plus-ից կարաք տակ տեղեկանք, որ ինքը 0 է 20 թվականի համար։ 21-ը երևում է այնտեղ որպես 0, հա։ 21-ը 0 է երևում, բայց ինձ թվում է արդեն բոլորը գիտեն, որ նոր ծրագրով է 21-ը գալու, բայց ինքը մեկը գործարք հիմա չի կարող անի 20 թվականին։ Նո փոփոխությունից հետո այնտեղ 0 է ինչ որ գրվում, թե ինչ որ մի բան արվում է, երևում է որ կա։ Երևում է ուղղակի 0 է երևում։ Բայց մի հարց կարելի է այստեղ։ Այո։ Եթե օպերատորները ասենք գումար չեն կարողանա մուտք տալ, կամ ասենք մուտք տվեց, բայց եթե Vector Plus-ը մենակ բնակավայրի հենց կենտրոնում է, այս դեպքում ո՞նց է լինում, այդ բանը ես չեմ պատկերացնում։ Այսինքն ամբողջ գործը կենտրոնանում է մենակ Ձեր օպերատորը Vector Plus-ով ո՞նց էր մինչև հիմա աշխատում, կասեք։ Հա, մեր մոտ օրինակ ես էի աշխատում ու բնակավայրից գրում էին չեկը ուղարկում էին, ես մուտք էի տալիս ու տալիս էի։ Vector Plus-ի այդ մասով ոչ մի ձև չեմ կարող ձեր աշխատանքը արդյունավետացնեմ։ Ես կարամ մենակ մեր ծրագրով ասեմ ինչ կարաք անեք։ Կարաք թողեք իրան, կարաք չթողեք անդորագիր մուտք անել եւ տեղեկանք տպել։ Այդ ձեր իրավասությունն է, ձեր ղեկավարության որոշումն է, թե ոնց կազմակերպել ձեր աշխատանքները։ Vector Plus-ի մասով ոնց աշխատել եք, տենց էլ պետք է աշխատեք, ես այդտեղ չեմ կարող ոչ մի բան փոխեմ, ուղղակի հնարավորություն չունեմ։
Իսկ եւս մի հարց, երբ որ օրինակ հողի հարկի մասով էլի, հողի հարկ քանի որ էլ չկա արդեն 21 թվականով, մեր տվյալները չեն տեղափոխվում, հա, հողի հարկի տվյալները նոր համակարգ, միասնական համակարգ։ Չէ, որովհետեւ դա ուրիշ հարկատեսակ է։ Հա, մենակ գույքն է։ Ենթադրում եմ դուք հաշվանցման մեխանիզմ կունենաք մի հարկատեսակից մյուսի վրա տանելու, ես չեմ հիշում կառավարության որոշումը թողումա թե չէ, բայց դա ձեր ֆինանսական բաժնի կողմից օպերացիա է լինելու մի հաշվի համարից մյուս հաշվի համարի վրա կոնկրետ այդ գերավճարի փողը տեղափոխելու։ Եկեք այսօր չքննարկենք այդ դեպքերը, որովհետև այն դեպքերը չի, որ ձեզ մոտակա մի ամսում պետք է գալու։ Այսօրվա դասի վերաբերյալ կարող եմ հարց տալ։ Այո, իհարկե։ Այդ հանրային ծառայությունների համարանիշը, որ ասեցիք, եթե չենք անցկացնում, կարող կրկնակի գրանցում ընդունի այդ մարդուն հաշվի 2 հատ է գրանցվել բազային։ Այսինքն հանրային ծառայությունների համարանիշը պարտադիր է անցկացնելը։ Դուք չեք կարող այդ հանրային ծառայությունների, դուք ընդհանրապես այս համակարգում ոչ մի տվյալ չեք կարող խմբագրեք։ Դուք կարող մենակ վճարում ընդունեք եւ զանգեք, ասեք, այս ինչ բանը կադաստրը սխալ է տվել, մենք ձեզ խորհուրդ տանք կամ գնալ ուղարկել կադաստր քաղաքացուն կամ, չգիտեմ, ինչ որ ձև փորձել ուղղել։ Դուք դրա համար ոչ հարկային կոդ, ինչ գալիս է ռեգիստրից, այդ տվյալը միակ ճիշտն է, չնայած որ մեծամասամբ կարող սխալ լինի, հա, մենք գիտենք կադաստրի տվյալների որակը այս պահին ինչ է, բայց մենք չենք կարող չհիմնվենք այդ տվյալների վրա։ Սխալ է, ուրեմն բարի եղեք կադաստրում ուղեք այդ տվյալը։ Կուղվի կադաստրում այդ տվյալը, մեր մոտ այդ ուղումը կարտացոլվի։ Չի ուղվի կադաստրում այդ տվյալը, ուրեմն դա է միակ ճիշտ տվյալը, որ այս պահին ունենք։ Շնորհակալություն։ Մի հարց եմ ստանալ։ Միշտ հարցեր առաջանում եւ կադաստրում լինում են խնդիրներ գույքի արժեքների հետ կապված։ Շենքերի։ Այո։ Հիմա եթե սխալ լինի եղի, միշտ ուղումները մենք անում ենք այնպես բանավոր մինչև իրանց ամսական հաշվետվություններն ուղարկելը։ Այո։ Իսկ հիմա ոնց է լինելու, ասեք։ Ну, այս պահին այն պլանը, որ մենք ունենք պայմանավորվածությունը բոլոր գործընկերների հետ, կադաստր պետք է ուղի թարմացումը ուղարկի։ Ինքը տեղեկանք ձեզ ուղարկելու իմաստ չի ունի, որտեղ այդ տեղեկանքով դուք ոչ մի բան չեք կարենա անեք, այսինքն ինքը պետք է իր ռեգիստրում այդ տվյալները ուղի։ Ուրիշ տարբերակ չի լինի այդ տվյալները շտկելու։ Եղավ, շնորհակալ եմ։ Ես հարց ունեմ։ Ասեք։ Գլաձոր համայնքից են ձեզ անհանգստացնում։ Ուրեմն մի հատ սենց հարց, մինչև տեղեկանքը լրացնելը մեր համայնքը խոշոր ասված համայնքա 3 բնակավայրով։ Ունեինք փոխադրամիջոցների համար միասնական հաշվի համար, բայց տեղեկանքը լրացնելու ժամանակ իմացանք, որ զուգահեռ նաև ֆինանսների նախարարությունից կան նոր բացված հաշվի համար ու մեզ ասեցին, որ պիտի նորը լրացնենք։ Ուզում եմ հասկանամ իմաստը տրամաբանությունը կամ միգուցե դժվար չի երևա, չէ՞ որ մենք նախորդում արդեն միասնական հաշվի համար ունենք ու ոնց հասկացա դա ավելի միասնական հաշվի համար ինչի համար կներեք բաց թողեցի այդ մի հատը։ Փոխադրամիջոցների։ Հա, Փոխադրամիջոցների հաշվի համարները ձեզ ֆինանսը նոր բան չի բացել։ Ֆինանսը ձեզ ընդհանրապես այդ հոդվածներով ինչ ունեցել եք, դա էլ ունեք։ Ինքը ձեզ բացել է մենակ անշարժ գույքի հարկի հաշվի համար։ Նոր գույքատեսակների համար էլ նույնն էր։ Միասնական։ Չէ, ժողովուրդ, եկեք ճիշտ հասկանանք։ Չի կարա բոլոր գույքատեսակների համար նույն հաշվի համարը լինի, որովհետև ֆինանսում գոյություն ունի խումբ ենթախումբ գաղափար եւ գանձապետական ձեր մուտքերը խումբ ենթախմբով են գալիս։ Այսինքն կոնկրետ փոխադրամիջոցների համար կա 7-րդ խումբի, չգիտեմ, այնտեղ առաջի եւ 3-րդ ենթախումբը եւ անշարժ գույքի համար 40-րդ խմբի առաջի 2-րդ ենթախմբերն են։ Պետք է հաշիվները ես ընդունում եմ, որ դուք մի հաշվի համար ունենաք գոնե փոխադրամիջոցների համար ֆիզիկական եւ իրավաբանական անձանցից։ Այդ պրակտիկան հասկանում եմ, ընդունում եմ։ Չնայած որ դուք հաստատ 2 հաշվի համար ունեք։ То есть դուք ֆիզիկականին առանձին ունեք, իրավաբանականին առանձին։ Եթե այդ երկուսից մեկով կգանձեք, մենք այդ ծրագրում ունենք այդ դրա լուծումը, այսինքն դրան պատրաստ ենք։ Բայց եթե դուք վերցնեք, ասեք, չէ, մենք հողը, շենքը, փոխադրամիջոցը, հիմա էլ անշարժ գույքը սաղ ուզում ենք մի հաշվի համարով գանձենք,
Ես ձեզ միանշանակ կասեմ չէ, դրա հնարավորությունը մենք չունենք։ Լավ եղավ։ Մենք կարանք թողենք ձեզ միավորեք մենակ գույքի գանձման, ֆիզիկական եւ իրավաբանականը, որ միացնեք իրար, բայց տեսակը գույքահարկի կարելի է։ Այո։ Լսում եմ ձեզ։ Հարցը տալիս եք։ Կազմակերպությունների երկրորդ կիսամյակի հաշվը։ Ձեր ձենը ընդհատվում է անընդհատ։ Կարելի է ես հաստատ մինչև կարգավորվի։ Հա, իհարկե, դուք ասեք մինչև իր ձայնը կկարգավորվի։ Ասեք։ Անդորագրերը բանկի եւ կանխիկի անդորագրերը նույն պատանից են օգտագործվում։ Մենք որ հիմա նայեք, տեսեք, ստեղ ունենք երկու հատ տեսակ։ Ունենք մուտքագրել բանկային անդորագիր եւ ունենք ընդունել կանխիկ վճարում, նույնի ենթադրումա կանխիկ անդորագիր։ Կարող է վերնագրերը մի քիչ ձևափոխենք, բայց երկուսը առանձին տեղից է, որովհետեւ կան ատրիբուտներ, որոնք մի քիչ տարբեր են։ Հա, կանխիկ ասեք, եթե հարց ունեք։ Ուրեմն հաճախորդը գալիս է, արկածում գալիս է, ասում է, նո հարկը մի քանի 100,000 է, գույքը հարկը, ավտոմեքենայի հարկը։ Ահա։ Ուրեմն մի ամսվա հարկը վճարեմ։ Ահա։ Ես վճարեմ հիմա տեղ զնություն անեմ, հետո մնացածը կփակեմ։ Մենք կարող ենք այդպես։ Չէ, դուք չգիտեք, որ տեղ զննության համար ինքը մի ընթացիկ ամսվա համար չի կարա վճարի, ամբողջ տարվա պարտքը պետք է վճարի, որ կարողանա տեղ զննություն անի։ Ամբողջ տարվանը վճարելուց հետո, եթե վճարվի, ասենք հաջորդ ամսին վճարվում, դեռ մի քանի 100,000 գերավճարում։ Գերավճար կլինի, որը կամ կդիմի կվերադարձնեք, կամ կփոխանցի դիմումով էլի այլ մեքենայի վրա։ Ձևը առաջ 30 օր նույնն է, թե փոխել է։ Ինչը չեմ լսում։ Ներողություն հարցը վերադարձնելու համար 30 օր է գործում, 30 օրվա ընթացքում պետք է վերադարձվի։ Ոնց որ 20 օր է, թե ինչ դիմումից, որ կարա պետք է վերադարձվի գումարը։ Եթե չէ, այդ գումարը մնում է գերավճարու։ Ինքը երբ դիմի या գերավճարի վերադարձի համար, գերավճարի համար կառավարության որոշում կա։ Խնդրում եմ, եթե ծանոթ չեք, մի հատ բացեք, ինքը որոշակի փոփոխություններ է եղել ձեր իմացածից։ Եթե ծանոթ եք, ուրեմն պետք է այդ հարցը չառաջանա, էլի։ Հարց կարելի է առինչ համայնք։ Մի հատ խնդրեմ, նախորդ մի հատ տիկին կա ձայնը Ներողություն, հարցը ստաց մնաց։ Ասեք։ Լսում եմ ձեզ։ Հարցս վերաբերում է երկրորդ կիսամյակի հաշվետվություններին, դրանց վճարումները հավանաբար պիտի լինի նախորդ հաշվեհամարներին, այսինքն հողի հարկ, գույքահարկ, չէ, որպեսզի վեկտոր պլյուսում, այո։ Այո, եւ նաեւ գանձապետական մուտքերից եթե լինում է կազմակերպությունը վարձակալությամբ վերցված մեկ այլ կազմակերպության գույք վճարում է իր հաշվից եւ այնտեղ նշում է, որ վճարել է այդ հասցեի գույքը, բայց կոնկրետ ես վեկտորով մարումը կատարում եմ այդ հասցեի գույքը մեկ այլ ՀՎՀ-ի վրա։ Այդ պարագայում ինչպես պետք է լինի նոր ծրագրով անշարժ գույքը։ Մեր մոտ այդ գույքը առանձին գույքը առանձին կառավարման ենթակա վիճակ է, այսինքն դուք իրան կարաք առանձին մարեք այդ անդորագրով։ Այսինքն ինքը որ հասցեով վճարել։ Մեր մոտ ինքը այն կազմակերպության անունով է, որը սեփականատերն է։ Եվ ոչ թե որը վարձակալողն է։ Մեր մոտ էլ է այդպես, բայց ինքը գանձապետական մուտքը նստում է այդ վճարողի անունով։ Ինքը նպատակ տողում է նշում, ում համար է վճարումը։ Հա, բայց ինքը առանձին է, չէ՞ վճարում այդ կտորի համար։ Առանձին է վճարում այդ կտորի համար։ Հա, ինքը առանձին վճարում է ու նշում է նպատակ տողում, ում համար չեմ տեսնում, ոնց որ ավտոյի համար մուտք եք անում, տենց էլ այստեղ մուտք կանեք, կգնա, այո, իհարկե։ Ոչ մի խնդիր չկա։ Հա, եղավ, շնորհակալություն։ Հաջորդ հարցը։ Հարցը առինչ համայնք կարելի է։ Այո, իհարկե ասեք։ Հարցս այսպեսին է, իսկ հետագա ամիսներին անշարժ գույքի կամ մեքենաների օտարումները այս նույն ծրագրով է արվելու օտարման գործարքը։ Ժողովուրդ, մենք ցանկացած օր, այս պայն կադաստրը չասեմ գլուխ չգովամ, բայց ավտոները մենք արդեն անում ենք։ Երեկվա դրությամբ ինչ գործարք գայում եղել է, այսօր արդեն ծրագրում արտացոլված է։ Այսինքն այլ փոփոխությունները, օտարման գործարքները այլ համայնքները չեմ ոնց որ այն ժամանակ վեկտոր պլյուսով արվում։ Չէ, ավտոյի մասով հաստատ չեք անի, անշարժ գույքի մասով էլ հույս ունեմ, որ չեք անի։
Այսինքն այստեղ մնում է միայն այս ծրագրով ընդհանրապես վճարումներ ընդունել, մուտքագրել։ Մեկ է ստուգել տվյալները ճիշտ են թե չէ, եթե ընթացիկ սխալներ կա, դրանք շտկելու համար ինչ որ բաներ ձեռնարկել։ Մեկ էլ մի հարց եւս, եթե վիները մեր մոտ կարելի ասել մեծ մասում չկա, բայց ինքը ՀՎՀ-ներով նույնականացում կանի մեքենաները, թե չէ։ Չէ, չի անի։ Իսկ ինչով կանի, միայն վին կոդով։ Չէ, պետք է վին կոդը համարը եւ անուն ազգանունը տիրոջ համընկնի։ Տարեթիվը մեկ էլ ավտոյի։ Հա, այսինքն դրանց դեպքում գոնե կանի։ Այդքանը եթե համընկնի կանի, այո։ Եթե չհամընկավ, մենք այսինքն պիտի ձեռքով կարաք համադրեք։ Ձեռքով, հա։ Եվ վին բանում վեկտոր պլյուսում թե այնտեղ էլ պետք չի։ Չէ, մեր մոտ։ Լավ, շնորհակալություն։ Մի հարց կամ էլի, մի հատ ուղղակի խնդրում եմ հարցից առաջ ես մի հատ կարճ հայտարարություն անեմ, ես 4:20 հանդիպում ունեմ ժողովուրդ։ Մենք մինչև անց 15 կարանք շարունակենք, հետո կներեք, ես պետքա անջատեմ, որ մյուս հանդիպմանս գնամ, հա, որ շատ չի երկարի։ Մենք վաղը եւս հանդիպում ենք ունենալու, չգիտեմ ում հետ կկազմակերպի տարածքային կառավարումը, բայց եթե ինչ որ հարցեր մնացած լինի, ենթադրում եմ կարա կելի միանալ, շարունակենք։ Գանձապետական հաշվին գումարները, որ նստում է, ձեր այս ծրագրում մեխանիկորեն ներբեռնվում է, թե մենք պիտի ներբեռնենք։ Չէ, մենք ամեն օր գիշերվա դրությամբ ներբեռնում լցնում ենք, այս պահին իրանց պետքա ձեռքով մշակել, որտեղ մենք նույնականացման ավտոմատ մեխանիզմը դեռ չենք ներդրել, եւ ինչ որ ժամանակ հետո կավտոմատացնենք, նույնիսկ ինքը կհամադրվի կամ կբաշխվի ինքնաշխատ։ Ձեռքով, այսինքն մենք ենք անելի նկատի ունենք։ Հա, բացելու եք անդորագրերի հետ համակցեք, այսինքն ասեք սա է անդորագրի, գանձապետական փաստաթուղթներ նա են մեկինը։ Մի հարց կարելի է։ Ասեք։ Ինձ կադաստրի հետ կապված խնդիրները ճշտելու համար, եթե քաղաքացուն ենք մենք ուղարկում, այնտեղ որոշակի ճշտումներ անելու, գիտենք, որ կադաստրում վճարումներ կան, որ պիտի արվեն ճշտումներ անելու։ Իսկ եթե մենք ենք գրանցում տվյալների ուղղման հայտ, այդ դեպքում ինչ է կատարվում, համայնքը վճարում անում, թե ուղղակի կադաստրը այդ ուղումն արվում։ Այս հասկացա հարցը, այս պահին ունենք հələ որ մենակ բանավոր համաձայնություն, որ համայնքի ուղարկածները կմշակվեն ինչ որ իրանց մոտ թեժարձագանքման խմբի միջոցով, ենթադրում եմ դա կլինի անվճար, բայց ոչ բոլոր հարցերը կկարենանք այդ մեխանիզմով անենք։ Հարցեր կլինեն, որ պետքա քաղաքացին գնա یا հարցերը ճշտի։ Այսինքն կադաստրը, չգիտեմ, ակնհայտ սխալ չի արել, այլ ինչ որ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Գեղամասարի համակապիտանից է։ Ահա։ Իմի բանը մենք լինքերը չենք ստացել, որ ամեն դեպքում մտնենք այդ համակարգ։ Հա, ձեզ հերթականությամբ բացելով գալիս են, եթե թղթերը մենք ստացել ենք, ձեր համար կբացենք, ձեզ մեյլով կուղարկենք։ Հա, մեկ էլ այդ կառավարման համար, մեր խոշորացված համայնքը 18 բնակավայր է։ Ես ոնց հասկացա, ընդամենը ես ներկայացրել եմ Գանձապայի մեկ էլ իմ բանը լինքը, որպեսզի մնացածին ինչի չեք ներկայացրել։ Ամեն դեպքում ստե տեղում է, ամեն ինչը համակարգում։ Իրանք բազայի հետ ընդհանրապես կապ չունեն։ Եթե չունեն, ուրեմն դուք եք անում, խնդիր չկա։ Դուք եք որոշում։ Լավ, ձեզ հերթով ձեզ կուղարկեն, ուշադիր եղեք ձեր էլեկտրոնային փոստերին, որը որ մեզ տրամադրել եք, երբ որ կբացեն ձեր օգտվողի անունը, ձեզ կուղարկեն այդ տվյալները։ Լավ, բարի։ Դրանք կարելի է։ Ասեք։ Այսօրվա տեսաձայնակությունը ու վաղվանը մենք կստանանք այսօր։ Այսօրվանը դուք վաղը կստանաք, երեկվանը արդեն հասանելի է, կարաք տարածքային կառավարումից լինքը խնդրեք, եթե չի ուղարկվել, եւ վաղը հանդիպում։ Ես երեք կոնկրետ չեմ մասնակցել։ Ուղարկել ենք։ Հա, եւ եթե վաղվա հանդիպումը եւս կձայնագրվի եւ կտրամադրվի լինքը, բայց տվյալները գրեթե նույնը կլինեն, հարցերն էլ ցավոք, ոչ թե ցավոք, այլ կրկնվում են, մեկը նույն հարցերն է բոլորին հուզում էլի։ Այսինքն մի հատ նայեք, ենթադրում եմ լրիվ բավական է, որ պետք չի 3 հատն նայել։ Մի առաջարկ կարելի է, պարոն Սարգսյան։ Ասեք, եկեք այն անկան։ Մի քիչ առաջ մեր գործընկերներից մեկը
ասեց, որ ինքը գիտի այդ ձևը, թե ինչ ոնց client treasury համակարգով այդ բաշխումները անի, դա ոնց որ ինչքան հիշում եմ տարածված հարց է։ Միգուցե մենք խնդրենք իրան հնարավորություն տանք բարձրաձայնի ու այդ գիտելիքը տարածենք, որ այդ հարցը շատ է, էլի ոնց որ թե մտահոգում երեկել այդ հարցը ինչքան հիշում եմ բարձրացավ։ Ոնց է գիտում։ Թվում է վատ միտք չի, եթե այդ մեր մասնակիցը համաձայն է կիսվի իր Եթե ինքը հիմա լսում է, հա։ Տեսեք, բան, այդ գումարը, որ նստելա ձեր հաշվին, պարզապես այդ օրվա դրությամբ դուք պիտի բան այնտեղ կա արտաբյուջեի ներքին փոխանցում ունենք մենք։ Այդտեղ որ մտնեք, այս հաշվի ձեր ցանկացած հաշվին, բայց տվյալ օրը պիտի անեք։ Ուղղակի հիմա պիտի զանգեք Գանձապետարան, այդքան գումարի չափով նստացնեն այն հաշվին, որտեղ որ մուտք ա եղել, հա, այդ գումարը, այդքան գումար, եթե ուզում եք տեղափոխեք։ Հետո դե արտաբյուջեի ես այս պահին մի րոպե մտնեմ համակարգ կոնկրետ անունը ասեմ, թե գործարքների մեջից էլի պիտի արվի էդի։ Գործարքների մեջից արտաբյուջեի վերաբաշխում կետ ունեք։ Այդ արտաբյուջեի վերաբաշխումն է այդ հաշվի համարից տեղափոխում եք ձեր ուզած հաշվի համարին այդքան գումարի չափով։ Երբեք բանը սխալ գումար չի նստել ձեր հաշվի համարներին օրինակ, որ պիտի լիներ օրինակ հողի հարկ, բայց նստելա գույքահար։ Այդ ներքին վերաբաշխումով դուք ասած, չգիտեմ, ես իմ համար բան եք ասում, ես բան եք ասում, որ ես տեղյակ չեմ, դրա համար չեմ արձագանքում։ Մասնակիցներին եմ ասում։ Եղել է։ Հա, ներքին վերաբաշխումով անում եք, նստում է այդ հաշվի համարին։ Ու հաշվետվությունն էլ ամեն ինչը ինքը հանդիսանում է Այդ պարագայում թույլտվությունը պետք է Գանձապետարանի, չէ՞ էլի։ Տեսեք, եթե այսօր գումարը նստավ այդ հաշվի համարին առանց թույլտվության դու այդ բաշխումը կարաս անես, բայց հիմա եթե նստացրել են ձեր հիմնական հաշվի համարին, պարզապես դիմեք Գանձապետարան, այդքան գումարի չափով նստացնեն ձեր ուզած հաշվի համարին, դուք բաշխումը արեք։ Իսկ մի հատ կներեք, էլի ես հարց տամ։ Դուք ցանկացած բան չեք կարա ձեր մի հաշվից ուրիշ հաշվի վրա հաշվանցում անեք։ Չէ, կարակ այն ժամանակ, եթե այդ պահին նստած է այդ հաշվին, իսկ եթե ընդհանուր ձեր հաշվի համարին է նստած, չեք կարող անել։ Եթե Գանձապետարանը այդ գումարը նստացնի այն հաշվի համարին, որտեղից դուք այդ բանը ներքին վերաբաշխումը պիտի կատարեք։ Իսկ այդ դեպքում այդ հաշվանցումները չի արվում, երբեք ավելի ուշ քան այդ գումարի նստման օրն է։ Մի 10 օր հետո պարզվի, որ մի 500,000 պետք է մի հաշվից մյուս հաշիվ գերավճար տեղափոխել։ Դե դրա համար բանա, դիմում եք Գանձապետարան, Գանձապետարանը նստացնում է, դուք էլ անում եք այդ գումարը։ Էլեկտրոնային եղանակով, չէ՞, ենթադրում եմ։ Հա, որպեսզի Գանձապետարանի համար ինքնանցանա թե թվում է այդ ուղումների մասով ձեր բանը օգտակար էր ինֆորմացիան, բայց այդ հաշվանցումներն ու գերավճարի կառավարումը ենթադրում եմ այդ երկրորդ տարբերակով կկազմակերպվի, որտեղ հիմիկվա կառավարության որոշումով մարդը պետք է ինքը դիմի իր գերավճարը սպառելու համար։ Գերավճարի մասով չեմ կարող ասել, բայց տեսեք, նոր ծրագիրը չի տանելու մի ավտոյից մյուս ավտոյի վրա կամ շենքի վրա կամ շենքից բերի ավտոյի վրա։ Գերավճարը միշտ մնալու է նույն տրանսպորտային միջոցի վրա։ Հասկանում եմ, գերավճարի մասով չեմ կարող, բայց սխալ մուտքագրած գումարի մասով հանգիստ կարակ անեք այդ։ Լավ, Ժողովուրդ ջան, ինձ թվում է, եթե շատ կարևոր հարց չունեք, կարող է մի հատ երկու հատ հարցի ժամանակ ունենք, եթե չէ, կարանք ավարտենք։ Դա իհարկե։ Ուրեմն կանխիկ վճարման դեպքում, երբ որ հավաքվում ասենք մի 10 հոգուց գումար տանում ենք բանկ մուծում ենք։ Այո։ Այդ դեպքում էս Գանձապետական փոխանցումների հետ կապված խնդիր կլինի, թե չէ։ Տեսեք ոնց է լինելու կանխիկ վճարում, այդ կարա մենակ բանավոր պատմեմ, որտեղ այս բանին ցույց տալ չեմ կարա։ Ձեր անդորագրերը կանխիկի հավաքվելու են մի հատ առանձին բաժնում, որտեղ բոլորը կերևան։ Դուք չգիտեմ ինչ պարբերականությամբ եք դրանք փոխանցում հաշվի վրա, բայց X պարբերականությամբ կարաք իրանց հավաքեք մի հատ փաթեթ սարքեք, որը կլինի ձեր այդ օրվա փոխանցումը դեպի Գանձապետարան, այդ մեծ փոխանցումը։ Ու ձեր Գանձապետական փաստաթուղթը կգտնի այդ փաթեթին։ Երևանը տենց է աշխատում, դուք չգիտեմ, այդ ձև աշխատում եք թե չէ, բայց մենք ձեզ այդ գործիքը որպես հարմարություն կտանք, դες դուք կհավաքեք ձեր երկու տեսակի հարկատեսակի անդորագրերի տեղեկատվությունը
ասենք կմիավորեք շաբաթական կամ 3 օրվա X ժամանակի համար անդորագրերը մի հատ փաթեթի մեջ ու այդ փաթեթը կփոխանցեք, հետո գանձապետարանը կկպցնեք փաթեթին ու տենց կհավաստիանա ձեր այդ բոլոր կանխիկ անդորագրերը։ Գործողությունը սաղ այս ծրագրի միջոցով պետք է անենք։ Ծրագրի միջոցով կանեք մինչև փոխանցելու հարցը։ Փոխանցելը արդեն client treasury-ով երևի կամ բանկ գնալով։ Այդ փաթեթի մեջ տվյալ վճարման օրով չէ, մուտքի փաթեթում կլինի ամեն մեկին տվյալ օրով։ Ես օրենքը չեմ կարդացել, то есть կարդացել եմ, բայց չեմ հիշում։ Ես մի դեպքում հաջորդ օրն էր պահանջում օրենքը աշխատանքային, բայց ոնց որ հերու համայնքները բան ինչ որ կար ուրիշ ժամկետ սահմանած, երրորդյա է երևի։ Հա, հիմա երկու հնարավորություններ կտանք, կամ երրորդյա ժամկետ, երրորդյա ընթացքում հավաքված նախորդ երրորդյայի ժամանակ հավաքվածը վերցնեք մի հատ փաթեթ սարքեք, տենց փոխանցեք, կամ ամեն օր նայած ոնց ում հարմար կլինի, էլի ինքներդ կորոշեք։ Ներողություն, այսինքն բնակիչը եկավ, անդորագիրը ենթադրենք գրվեց, հա։ Այո։ Անդորագիրը մուտքը արվելու զրոյական տեղեկանք հնարավոր լինելու տրամադրել, հա, հետո նոր այդ փոխանցումը։ Բոլոր դեպքերում մուտքը արվելու, որպեսզի այդ փողը հաշվառվի համակարգում։ Հետո նոր այդ փոխանցումը կարվի կգա գանձապետանով նոր կկպնի իրար։ Այո, իհարկե, դե տենց էլ աշխատում եք դուք հիմա։ Այո, տենց էլ աշխատում։ Մեկ էլ մի հարց, եթե համակարգչում ասեցիք Windows 7-ից բարձր պիտի լինի, որպեսզի կարողանա ծրագիրը, եթե ես չեմ սխալվում, Vector Plus-ի համար էլ դա XP-ը պետք։ XP-ը պետք։ Իսկ եթե հիմա մի համակարգչի վրա համնայա, ոնց ենք անելու այդ հարցը։ Դա տեխնիկական մասնագետը կար ասի, երևի տարբեր համակարգիչներով, բայց խնդրում եմ հանկարծ Vector Plus-ին ձեռ չտակ, որտեղ տենց դեպքեր ոնց հասկացա եղել է, Vector Plus-ը ջնջել, տեղափոխել, փչացնել չի կարելի։ Դա ձեր պատմությունը կկորի տենց։ Դե չէ, դա պարզ էր, ուղղակի դուրս է գալիս, պիտի մի համակարգիչ աշխատի, Vector Plus-ով մի համակարգիչ։ Տենց ասեմ, կան տարբերակներ, որ մի համակարգչի վրա է սա կազմակերպվում, ասենք չեմ, Windows 10-ը դրվում, या վիրտուալ ձևով Vector Plus-ը վրան դրվում, բայց ինքը ժամանակատար եւ աշխատատար է։ Ես դες չեմ կարա խորհուրդ տամ դա, բայց այդ ամեն ինչը ձեր IT մասնագետների միջոցով էլի խնդրում եմ կազմակերպել։ Լավ, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Եկեք այսօր եզրափակենք ժողովուրդ, որտեղ արդեն ժամանակը սպառվել։ Լավ, այդ ձեր վերջի հարցն է, ասեք ու ավարտենք։ Ճիշտ հասկացանք, չէ, Vector Plus-ի տվյալները չեն փոխանցվել ձեր ծրագիր, այլ եղել են ՌՈՒ-ի եւ կադաստրի տված տվյալները։ Այո, ռեգիստրներում առկա տվյալները, այն ինչ որ իրանք պարտավոր են Շնորհակալ եմ։ Ձեզ բոլորին շնորհակալություն, եթե ունեք բան ասելու, Շնորհակալություն հարգելի գործընկերներ, շնորհակալություն ձեզ շատ, պարոն Սարգսյան, հանգամանալից հարցերին պատասխանելու, այսքան տեղեկատվություն տրամադրելու համար, հարգելի գործընկերներ, հուսով եմ ընթացքում մենք հնարավորություն կունենանք աստիճանաբար հարցերը պարզաբանել եւ կամաց խնդիրները լուծելով այս դժվարությունները հաղթահարելով առաջ գնալ։ Շնորհակալություն, ստեսություն։ Շնորհակալություն բոլորին։ Ստեսություն։